Մեկնարկում ենք թող արկում այսօր խաչակիրները հասան Կորնիձորի հատված, պարզվեց, որ ընտեղ իրենց դիմավորելու էին ոչ թե տեղի բնակիչները կամ մյուս ազատամարտիկները, այլ ոստիկանության զորքերը, որոնք փակել էին ճանապարհը, բացի դա արդեն հրապարակված է միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազի զեկույցը Արայիկ Հարությունյանի խնդրանքով եւ առաջին թեման հենց դա է լինելու, բարի երեկոյես Դավիթ Գրիգորյանն եմ, առաջինի տաղավարից կխոսենք առաջնային իմաստով. Արցախի նախագահի խնդրանքը կատարված է միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազը։ Արգենտինացի փաստաբան ու իրավական ոլորտի առաջատար մասնագետ Լուիս Մորենո Օկամպոն հրապարակել է իր զեկույցը, որի պատվիրատումը ստեղության Արցախի իշխանություններն են։ Սա ի դեպ տեղի ունեցել ամերիկահայ փաստաբանների գործող դատավորների հայկական իրավական մտքի առաջադան ներկայացուցիչների ուղիղ միջամտությամբ, որոնք դրսից ջանք չխնայելով հասել են նման մակարդակի մասնագետի արձագանքի։ Նա իր զեկույցում գրել է, որ Լեռնային Ղարաբաղում, որը հայտնի է նաև որպես Արցախ, շարունակվում է 120 000 հայերի ցեղասպանություն։ Մեջբերեմ ուղիղ. Չկան դիակիզարաններ, չկան սրերով հարձակումներ. Սովն է այդ ցեղասպանության անտեսանելի զենքը։ Եթե կացության անհապաղ դրամատիկ փոփոխություն չլինի, հայերի այդ խումբը շաբաթների ընթացքում կկոտորվի։ Զեկույցում նշում է միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազը, թվարկելով, որ սովը որպես մարդկանց ոչնչացնելու միջոց 1915-ին կիրառվել է նույն հայերի, 1939-ին հրեաների ու լեհերի, 1941-ին Լենինգրադի բնակիչների, 1975-76 թվականներին կամբոջացիների և 1993-94 թվականներին ձմռանը Սրեբրինիցայի բնակիչների նկատմամբ։ Օկամպոն հստակորեն նշում է միջազգային կոնվենցիայի համապատասխան կետը, որում ասված է, որ սննդամթերքի, դեղորայքի, առաջին անհրաժեշտության, այլ պարագաների մատակարարման խոչընդոտումը զանգվածային ֆիզիկական ոչնչացման համար միտումնավոր ստեղծված պայման է և համարվում է ցեղասպանություն։ Գիտեք, կարելի է կրկին ասել, դե ինչ-որ զեկույց հրապարակվեց և ինչ։ Ինչ-որ նախկին պաշտոնյա, հեռավոր Արգենտինայից մի զեկույց է գրել, որում բանը անվանել է ցեղասպանություն, ելով դիմանա։ Այդպես չէ իրական։ Օկամպոն մասնագետ է, որը հասել է մի շարք բռնապետական ռեժիմների պարագլուխների միջազգային քրեական դատարանի կողմից ձերբակալման օրդերի դուրս գրման։ Օկամպոն աշխատել է նման խնդիրներ ունեցող գոտիներում բռնապետությունների սանձման ուղղությամբ, ի պաշտոն է, ինքնանձամբ է հասել այդ դիկտատորների ձերբակալմանը կամ նրանց իշխանությունից հեռացման։ Հետևաբար այսօր էլ Օկամպոն շարունակում է մնալ իրավական միջազգային հանրույթում տեսանելի ու լսելի մասնագետ, որին ընթերցում են ոչ միայն այլ երևելի փաստաբաններ կամ իրավապաշտպաններ, այլև նույն միջազգային քրեական դատարանի գործող պաշտոնյաներ ու դատավորներ։ Նրա զեկույցի հրապարակումը բարձրացնում է խնդիրը նոր մակարդակի վրա և բարձրացնում է դրա տեսանելիությունը։ Այլ հարց է, որ այս զեկույցը մենք հրապարակայնացնելու և կապիտալիզացնելու խնդիր պիտի դնենք ու լուծենք։ Եթե մի կողմից միջազգային քրեական դատարանի հիմնադիր դատախազ Օկամպոն բանը անվանում է ցեղասպանություն, իսկ պաշտոնական Երևանի ներկայացուցիչը մակամտանգության խորհրդի բաց քննարկման ժամանակ նույն բանը անվանում է մեջբերեմ ուղիղ մասսայական վայրագություն, ապա կա ինչ-որ հակասություն։ Օկամպոն մեջ է բերում ցեղասպանության մասին միջազգային կոնվենցիայի երկրորդ հոդվածի C կետը, որում հստակ սահմանվում է Արցախում առկա իրավիճակն ու այն բնորոշվում որպես այո ցեղասպանություն, ոչ թե հայ պաշտոնյայի պես մասսայական վայրագություն, որը իրավական կարծես որևէ հետևանք չպիտի ունենա Ադրբեջանի համար։ Հայաստանի իշխանությունները մինչ օրս չեն դիմել մակամտանգության խորհրդի համապատասխան մարմիններ Արցախ ու Լաչին միջազգային փաստաբանական առաքելություն գործուղելու համար։ Ավելին, մեզ անդադար համոզում են, թե նախ եւ առաջ մակամտանգության խորհրդում պիտի հայկական հարցով կոնսենսուս լինի, որպեսզի մենք խնդիրը բերենք նիստին արդեն իսկ առկա համաձայնությամբ, կոնսենսուսով, սակայն այդ դեպքում մենք մակամտանգության խորհուրդ խնդիրը երբեք չենք մտցնի, քանի որ ինչ-որ պահի Ադրբեջանը տակից բոլորի հետ կպայմանավորվի ու կխաթարի բանաձևի ընդունում։ Եթե առաջնորդվենք այն կանխավարկածով, որ ոչինչ չի ստացվելու և մենք չենք հաջողելու, ու շունչները սպահած սպասենք, թե երբ է Ռուսաստանի Դաշնություն Ուկրաինա հակամարտությունը ավարտվելու, կարծելով, թե դրանից հետո բանկը փոխվի, ապա Արցախում ուղղակի հայ չի մնա։ Ու սա խնդիր է ոչ թե որովհետև խոսքը միայն հայրենասիրության մասին է, վայ հայրենասիրության մասին է, այլ ռազմավարության։ Արցախն ունի ռազմավարական նշանակություն բոլոր առումներով։
Այն պահին, երբ Արցախը Ադրբեջանի կողմից չեզոքացվեց որպես գործոն, ապա թուրքերն առաջին պլան են բերելու Միջանցքի, արևմտյան, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի կեղծավոր թեզեր ու ուժերը կենտրոնացնելու են այդ օրակարգերի առաջխաղացման ուղղությամբ. Իսկ քանի դեռ կա հայկական Արցախը, արցախյան գործոնը, ադրբեջանցիները ստիպված են ջանքերն ուղղել այդ ուղղությամբ, ինչը մեզ թույլ է տալիս շունչ քաշել, ուշ հավաքել, զբաղվել ուժային բալանսի վերականգնմամբ ու կարողություններ ավելացնել. Արցախը մեզ ժամանակ է տալիս, ոչ թե բեռը մեր ուսերին։ Կրկնում եմ, խոսքը հեչել հայրենասիրության մասին չէ, այլ հաշվարկված ռացիոնալության։ Եվ ոչ մի խաղաղության պայմանագիր չի իրաչխավորելու Ալիևի վարքի փոփոխությունը։ Ինքը Փաշինյանն է հայտարարել, որ անգամ խաղաղության պայմանագիրն ինքնին չի կարող երաշխավորել այդ խաղաղությունը ու պետք են դրա համար հստակ երաշխավորներ։ Ու քանի դեռ Ամերիկայի Միացյալ Նահանգները հանդես է գալիս, որպես այդ պայմանագրի երաշխավոր ու պնդում է, որ պայմանագիրը պետք է կնքել մինչև տարեվերջ, միևնույն ժամանակ էլ Ռուսաստանի Դաշնությունն է հանդես գալի դրա դեմ, պնդելով, որ հապճեպ կնքված պայմանագիրը չի կարող հուսալի լինել։ Այսօր Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչության տեղեկատվության և մամուլի վարչության փոխտնօրեն Ալեքսեյ Զայցևը ասել է, սա Զախարովայի ենթականարից է, մեջբերեմ. Ռուսական կողմը ակտիվորեն օգնում է Բաքվին և Երևանին այս փաստաթղթի պատրաստման գործով, օգտագործելով քաղաքական և դիվանագիտական խողովակները բոլոր մակարդակներում։ Ամեն տարի անցկացվում են երակողմ գագաթաժողովներ, պարբերաբար հանդիպում են արտաքին գործերի նախարարները, վերջերս էլ նման մի հանդիպում կայացավ, ասել է Զայցևը, գրեթե Զախարովան։ Նրա փոխանցման Բաքվից և Երևանից հնչող հայտարարությունները հնարավորինս արագ խաղաղության հասնելու հանձնարարության մասին դեռ չեն նշանակում, որ կողմերը պատրաստ են ընդունել որևէ պայմանագիր։ Կրկին մի փոքրիկ մեջբերում։ Մենք դեռ պետք է լուծումներ գտնենք մի շարք բարդ խնդիրների շուրջ, ասել է Ալեքսեյ Զայցևը։ Ստացվում է, որ եթե 100 տարի առաջ մենք հայտնվել էինք ռուս-թուրքական հակասությունների գոտում, ապա արդեն 2023-ին մենք ռուս-ամերիկյան հակասությունների գոտում ենք, դե մի տեղ էլ կարող ենք տեղավորել թուրքերին։ Ու քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն արդեն տեսել են, թե ինչ արդյունավետությամբ է գործում ռուսական երաշխիքը հղումաներով արդեն նոյեմբերի 9-ի հայտարարության վրա, ապա այսօր արդեն պաշտոնական Երևանը հույս ունի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հովանու ներքո կնքված պայմանագիրը կարող է ավելի երաշխավորված լինել, քան ռուսականը կամ դրա իրագործման դրույթները։ Սակայն այստեղ մեկ այլ հարց էլ կա։ Եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները այժմ անգամ Նիգերում իշխանության եկած խունտայի հարցը չի կարողանում լուծել, ապա ինչ ակնկալել Ամերիկայի Միացյալ Նահանգներից այստեղ, Հարավային Կովկասում։ Նիգերն այն երկիրն է, որ ավանդաբար գտնվել է ֆրանսիական ազդեցության գոտում, սակայն վերջին հեղաշրջումից հետո, որ աներկբա իրականություն է դարձել ռուսական վագներական ուժերի միջոցով, Ֆրանսիան արդեն ստիպված է եղել էվակուացնել ինչպես իր ներդրումներն, այնպես էլ իր քաղաքացիներին, ու ահա մենք նորից ստիպված ենք սպասել, որ ԱՄՆ-ն Ֆրանսիան էներգետիկ շահերի համար կռիֆտան Նիգերում, հետո նոր դառնան Հարավային Կովկաս, որը բնավել կենսական չէ ԱՄՆ-ի համար, գոնե թե այս փուլում։ Ինչդեռ կենսական է մեզ համար, ու քանի դեռ բարեկամ Ֆրանսիան ու թուլացած հեգեմոն Ամերիկայի Միացյալ Նահանգները փորձում են իրենց անձնական անվտանգության հարցերը լուծել Աֆրիկայում, տեղում ակտիվ իրենց հարցերը ավանդաբար սկսել են կրկին լուծել ռուսներն ու թուրքերը, ու հաշվին, իհարկե, Հայաստանի Հանրապետության հաշվին։ Ինչ սպասել ես իրավիճակում, քննարկելու եմ քաղաքագետ գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու դոցենտ Էմիլ Օրդուխանյանի հետ տաղավարում, մնացեք մեր եթերում։ Մեր ամենանվիրական պահերը մենք ապրում ենք ցանկալի դռներից այն կողմ, որտեղ մենք կարող ենք լինել ազատ և պարգևել ազատություն։ Դռների ակցիա «Իդեալ համակարգում»։ Ձեռք բերեք «Իդեալ համակարգի» մեծ տեսականուց 25 անուն դուռ 29,000, 33,000, 43,000 դրամով մինչև օգոստոսի 25-ը։ «Իդեալ համակարգ» դեպի կատարելություն։ To the be free, be free, be free, be free, be free, be free. You got to put an art to your be free, be free, be free, be free, be free, be you, be you, be you, be free. All to the be free, be free, be free, be free, be free. You be, you be, you be free.
free. Dogs have to be free. Զարմացրու և գործիր հրաշքներ, անսահմանափակ ինտերնետ, անհնարինի սահմանները ջնջելու համար, Be Free Unlimited. You gotta free all to the be free. Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gt.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gt.am, շահավետ է. Վերադառնում ենք տաղավար, տաղավարում է քաղաքագետ գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու, դոցենտ Էմիլ Օրդուխանյանը, անչափ շնորհակալ եմ, պարոն Օրդուխանյան, որ ժամանակ գտաք։ Եկաք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության տեղեկատվական բլոկի Պաշտոնյան ասում է, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում անհրաժեշտ են որակյալ պայմանավորվածություններ և պետք չէ արագացնել գործընթացը, դրանից առաջ էլ Գոնչարն էլ հայտարարել, որ հապճեպ կնքված պայմանագիրը երկարաժամկետ խաղաղություն չի ապահովելու։ Փորձենք հասկանալ, ռուսական կողմը իրապես ուզում է կայուն երկարաժամկետ խաղաղություն հարավային Կովկասում, թե դեմ է, որ այդ խաղաղությունը կնքվի ամերիկյան տարբերակով և ՀԱՄՆ-ի հովանու ներքո։ Նախ Ռուսաստան այն սուբյեկտն է, որը Հայաստան-Արցախ հարաբերություններում և մասնավորապես Արցախում ունի ֆիզիկական ներկայություն։ Հետևապես այս սուբյեկտը ամեն դեպքում մասնակից է գործընթացներին և իր գնահատականներում հետևապես օբյեկտիվորեն չի կարող լինել 100% անաչառ, որովհետև այստեղ այս գործընթացում Ռուսաստանի Դաշնությունը նույնպես հետապնդում է որոշակի շահեր, այսինքն կողմ է։ Այո, և ես ուզում եմ հիշեցնել արտգործնախարար Լավրովի խոսքերը, ով ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը կոնֆլիկտի կողմ է։ Սա նշանակում է, որ այս սուբյեկտի առաջարկները չեն կարող լինել 100%-ով, 100%-ով առանց որևէ շահի հետապնդման։ Եվ ի՞նչն է այստեղ կարող։ Տեսեք, երբ Հայաստանի և Ադրբեջանի միջև միջնորդական ջանքեր են փորձում ներդնել այլ սուբյեկտներ, մասնավորապես արևմտյան պետությունները, որոնք ֆիզիկապես ներկայացված չեն, սա առաջացնում է որոշակի խանդ Ռուսաստանի Դաշնության մոտ, որի խաղապահ առաքելությունը ֆիզիկապես այսօր ստացվում է անզոր է ապահովել Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի արցախահայության իրավունքը։ Հիմա եկեք մի փոքր հետևություն անենք և տեսնենք գործընթացները այնպես, ինչպես դրանք իրականում գոյություն ունեն։ Հեսեք մենք խոսում ենք Լաչինի միջանցքի փակ լինելու մասին, մենք ունենք Կոռնիձորում արդեն երկու շաբաթ և ավելի հումանիտար օգնություն, որը չի կարողանում մուտք գործել Արցախ և արցախահայության էքզիստենցիալ իրավունքը իր բնորանում վտանգված է։ Վտանգված է ուղղակիորեն այն պայմաններում, երբ Ռուսաստանի Դաշնությունը խաղապահ առաքելությամբ ստանձնել է պատասխանատվություն ապահովելու անվտանգությունը։ Հիմա անվտանգությունը, խաղապահ առաքելությունը ենթադրում է անվտանգություն, անվտանգությունը ենթադրում է կյանքի իրավունք, և այսօր արցախահայության կյանքի իրավունքը վտանգված է։ Ռուսաստանի Դաշնությունը միակ սուբյեկտն է, ով ունի ազատ տեղաշարժ Հայաստանից դեպի Արցախ և հակառակ ուղղությամբ Լաչինի միջանցքով, այդպես է թե ոչ։ Չկա այլ սուբյեկտ, որը կարողանա ազատ մտնել և դուրս գալ։ Հիմա ինչու Ռուսաստանի Դաշնությունը ինքը չի ստանձնում այն գործառույթը, որպես այդ սնունդը հասցնի արցախահայությանը, որի անվտանգության երաշխավորն է ըստ էության իր խաղապահ առաքելությամբ։ Սա փաստ է։ Փաստ է։ Անցնենք երկրորդ փաստին։ Ինչու Արցախի իշխանությունը չի պահանջում, որպեսի Ռուսաստանի Դաշնությունը, որպես միջնորդ կող իր ստորագրությամբ Կոռնիձորում կանգնած սնունդը տեղափոխի արցախահայության գերության իրավունքը պաշտպանելու նպատակով։ Հիմա ինչ է ստացվում։ Երրորդ փաստը ստացվում է, որ կուշտ խաղապահները
պաշտպանում են սոված ժողովրդի անվտանգությունը։ Սա տեղավորվում է տրամանության։ Դրինենք հումանիտար առաքելություն չեն իրականացնում, պախոնլով։ Բայց իրենք պաշտպանում են ըստեյության։ Հա իրենք պաշտպանում են չեն տեղում սպանել։ Այն բնակչությանը, չէ, որը այսօր ունի գոյության իրավունքի լուրջ սպառնալիք։ Իրենք սնունդ ստանում են, չէ՞, միջանցքով, որպեսզի խաղապահ առաքելության անդամները սնվեն և սոված չլինեն։ Եվ կրկնում եմ, կուշտ խաղապահը պաշտպանում է սոված բնակչության ինչպես։ Հիմա գնում ենք հարցի մյուս կողմը։ Սա նշանակում է, որ սա ավելի շուտ կարող է դիտարկվել որպես ազդեցության լծակ գործընթացի վրա ազդելու նպատակով, և սրանով է պայմանավորված, որ Ռուսաստանից հնչում են տեսակետներ առայն, որ արագ լուծումներ հնարավոր չեն, որովհետև արագ լուծումները կնշանակի խնդրի լուծում, խնդրի լուծումը կնշանակի Ռուսաստանի այն ու ամենայնիվ որոշակի գործառույթների այլևս չեղարկում, և հետևապես նաև այստեղ շահերի, Ռուսաստանի դաշության շահերի թուլացում, սպասարկման իմաստով։ Հիմա ստացվում է, որ կոնֆլիկտի երկարաձգումը, և վերեմ ևս մի փաստարկ հիշեցնեմ, որ Ռուսաստանը ասում էր, որ կոնֆլիկտը պետք է, այսինքն լուծումները պետք է թողնենք մյուս սերումներին, չէ՞։ Հիմա մենք բազմիցս տարբեր ակնարկներով և ուղիղ խոսքով լսել ենք տեսակետներ առայն, որ կոնֆլիկտը չպետք է լուծվի, չպետք է լուծվի, որպեսզի Ռուսաստանի դաշնությունը կարողանա պահպանել իր ազդեցությունը տվյալ կոնֆլիկտի վրա։ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները, որոնք անվանում ենք կարգավորման իմաստով խաղաղության պայմանագիր, ինչին հնարավոր չի լինում հասնել, ենթադրում է, չէ, կոնֆլիկտի որոշակի լուծում։ Հիմա մենք ամենակարևոր սուբյեկտը, որը Արցախն է, մենք ինչպիսի քաղաքական հայտարարություններ ենք տեսնում Արցախից։ Մենք տեսնում ենք, որ այնտեղ ներսում կա քաղաքական ընկալումների և մոտեցումների որոշակի տարբերություն, կա քաղաքացիական որոշակի ակտիվություն, որը առաջարկում է լուծումներ, և կա քաղաքական կողմ, մասնավորապես իշխանությունը, քաղաքական էլիտան, որոնք ավելի շատ հակված են բարձրաձայնել խնդիրները, ներկայացնել իրենց բողոքը և նաև որոշակի մեղադրանքներ։ Հիմա քաղաքականություն ինքը ճկունություն է ենթադրում։ Տեսեք ինչպես է, եթե դու որպես սուբյեկտ շատ ես բողոքում և շատ ես մեղադրում մյուսներին, այս ամենը հոգնեցնում է այն սուբյեկտներին, որոնք պետք է զբաղվեն քո հարցի լուծմամբ, բարձրաձայնմամբ և կամ կարգավորմամբ։ Այսինքն, մենք տեսնում, որ արդեն տևական ժամանակ այս մոտեցումը բողոքելու և մեղադրելու պատուգներ չի տալիս։ Հիմա նշանակում է, պետք է մոտեցումը փոխել, բարձրաձայնել խնդիրը և առաջարկել լուծումներ այդ խնդիրների, լուծումների իրականացումը ենթադրելու է, չէ, որոշակի երկխոսություն այն միջազգային սուբյեկտների հետ, որոնք քիչ թե շատ մի մասը ուղղակիորեն, մյուս մասը միջնորդավորված ձևով, ինչ-որ չափով ներգրավված են թե Լաչինի միջանցքի հետ կապված հարցերում, թե առհասարակ Արցախի հայության ապագայի և ճակատագրի որոշման հարցում։ Այսինքն երկխոսությունը բերելու է Արցախի միջազգային հանրության և միջազգային հարաբերությունների ինտեգրմանը։ Եթե դա լինի միջազգային մեխանիզմի ներքո։ Այո։ Բայց չկա միջազգային մեխանիզմ։ Պետք է պահանջել։ Ումից։ Պետք է պահանջել միջազգային հանրությունից։ Դե պահանջում է Արայք Կարությունը։ Չէ, բայց ինչպես են պահանջում։ Կոնկրետ պետք է լինի պահանջը, պետք է միջազգային խաղապահ առաքելության։ Ասում են միջազգային փաստաբան առաքելություն։ Ահա, շատ լավ, դա նոր է։ Բայց այդ վերջին ուղերձին ժամանակ հստակ ասեց, ուղերձում հիշատակվում էր և Եվրամիությունը, և ԵԽ-ն, և ՄԱԿ-ը, և ՄԱԿ-ի առանձին գրասենյակները տարբեր հարցերով, և պարենային անվտանգության և մարդու իրավունքների, և ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները, և առանձին վերցրած Հայաստանի Հանրապետությունը, և առանձին վերցրած Ռուսաստանի Դաշնությունը, այդ 25 րոպեանոց ուղերձում ըստ էության բոլորը հիշատակվեցին, երևի միայն կրոնական կազմակերպությունները չհիշատակվեցին։ Հիմա շատ լավ, նշանակում է, որ պետք է դրան հետևեն որոշակի գործնական քայլեր։ Ինչպիսի։ Ինչպիսի քայլեր։ Հիմա պետք է կա, այնտեղ տարածքում է կոնկրետ Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսաստանի Դաշնությունը արդյոք համաձայն է, որպեսզի այն ինչը պահանջում է Արցախը և այն ինչ որ կարևոր է անվտանգության ապահովման իմաստով, լինի այդ ձևաչափով։ Պետք է ստանալ առաջի պատասխանը Ռուսաստանի Դաշնությունից, որը կրկնում է, միակ սուբյեկտն է, որը ֆիզիկապես ներկա է Արցախում։
Ռուսաստանի դաշնությունը համաձայն է, համաձայն չէ, եթե այո, ինչու, եթե ոչ, ինչու, որպեսի մենք չլինի այնպես, որ միայն պահանջում ենք, կրկնում ենք եւ մեղադրում ենք, բայց լուծումներ որպես այդպիսին քննարկման ձևաչափով չենք առաջարկում, այսինքն քաղաքականությունը, կրկնում եմ, ճկունություն է ենթադրում եւ մենք տեսնում ենք այսօր արդեն ինչ է տեղի ունենում, օրինակ, չէ՞, հենց Հայաստանի կողմից ուղարկված հումանիտար օգնությունը կարծես թե միացել է Ֆրանսիայի կողմից ուղարկված հումանիտար Ֆրանսիայի կողմից, չի Ֆրանսիայի հայ համայնքի կողմից, թեկուս, բայց դա Ֆրանսիայի, չէ՞, պետության, այսինքն այդ համայնքները Ֆրանսիայի պետությունում են տեղակայված, հա, բայց Ֆրանսիան պաշտոնապես իր կողմից չի հումանիտար օգնություն ուղարկել, Ֆրանսիայի հայերն են ուղարկել, հիմա դա նորմալ է ԱՄՆ-ը, թող Ռուսաստանի հայերը ուղարկեն, այդ այլ բան է, թող ԱՄՆ-ի հայերը ուղարկեն, հայերին է պետք, մեզ պետք է կոնսոլիդացում այս հարցի, այդ շարասյունը, որ արդեն հետո կիլոմետրեր դառնա, այսինքն մենք պետք է խնդրի վրա կարողանանք միջազգային հանրության ուշադրությունը այնպես կենտրոնացնել, ես հիշեցնեմ առաջին երկու օրը, օրինակ, երբ տեղի էր ունենում հումանիտար օգնության փոխանցումը, տեղակայումը Կորնիձորում, օտարալեզու ռեպորտաժներ էին լինում, դրանք տևեցին կարծես թե 1-2 օր եւ այլևս դադարեցին, ինչու չեն շարունակվում, պայքարը շատ լավ հարց է, պայքարը երկարատև է, մենք պետք է հասկանանք, որ 1-2-3 օրում կամ շաբաթում այն հարցը, այն կնճռոտ հարցը, որը տարիներով, տասնամյակներով չի լուծվել եւ իր արմատի մեջ 1 դար եւ ավելի արդեն հիմքեր ունի, հնարավոր չի լուծել շատ արագ, մենք պետք է չհոգնենք պայքարելուց եւ հետեւապես այս ներգրավման քաղաքականությունը կարողանանք բարձրացնել այնպիսի մակարդակի, որ ուշադրությունը աշխարհի այնուամենայնիվ շարունակի մնալ Արցախահայության կենսական շահերի վրա, եւ սա է միակ երաշխիքը, որ այնուամենայնիվ նաեւ սա զսպելու է Ալիևին գնալու կտրուկ քայլերի, Արցախահայությունը պետք է մնա Արցախում եւ պետք է պահանջի նաեւ, որպեսի այս սննդի հարցը գոնե այնուամենայնիվ լուծվի, եւ կրկնում եմ, միակ սուբյեկտը, որը ունի այդ շարժի հնարավորությունը, Ռուսաստանի Դաշնության Խաղապահ Առաքելությունն է։ Հիմա շատ ավելի կոնկրետ, երբ մենք խոսում ենք, թե ինչի անում հայկական կողմը, ի վերջո բոլորն են, չէ՞, բողոքում, ասում են, լավ, բոլորից պահանջում ենք անելես կամ այն բանը, բայց ինչի անում հայկական կողմը։ Օրինակ, միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օգամպոն ավարտել է զեկույցը, որը խնդրել էր, որ ներկայացնի Արայք Հարությունյանը, եւ ես կրկին եթերում եւս մեկ անգամ շնորհակալություն պիտի հայտնեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող մեր փաստաբաններին, հայրենակիցներին, որտեղ մեծ աջակցություն ունեցել այդ հարցում, ասում են, Լաչինի շրջափակումը ցեղասպանություն է համարվում, համաձայն ցեղասպանության մասին կոնվենցիայի 2-րդ հոդվածի գ կետի։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի տեղակալը մասնակցում է վերջերս անվտանգության խորհրդի նիստի բաց քննարկմանը, ուրեմն հակամարտությունների գոտում սովի եւ հումանիտար խնդիրների հետ մասով, եւ գործ արկա իրավիճակը գնահատում է որպես massայական վայրագություն, որը իրավական որևէ հետևանք չի կարող ունենալ, օրինակ ցեղասպանությունը էթնիկ զտում իրավական հետ, եթե սխալվում ինձ ուղեկ քննում, պատերազմական հանցագործությունը իրավական հետևանք է ունենում, իսկ massայական վայրագությունը, որ օգտագործում է արտգործնախարարության նախարարի տեղակալը, սա ընկալելի է ձեզ համար թե ոչ։ Նախ առաջին պաշտոնը թող Պաշտոնյան, որի մասին խոսեցինք, չէ՞, եւ Հայաստանի ներկայացուցիչ, մեկը պաշտոնաթղը, մյուսը պաշտոնակին է, սովորաբար նա ով պաշտոնով կաշկանդված չէ, շատ ավելի ազատ է իր ձևակերպումներում եւ գնահատականներում, համեմատ նրան, ով որևէ պաշտոնը կաշկանդված է, բանը անվանել ցեղասպանություն, եւ հիմա տեսեք խնդիրը որն է, խնդիրը որն է, եթե ցեղասպանություն ձևակերպումը լիներ գործող այսօրվա Պաշտոնյայի կողմից, սա ավելի մեծ ռեզոնանս կունենար, քան պաշտոնաթողի դեպքում է, շատ լավ, բայց սա չի արդարացնում այն բարամթերքի գործածումը, որը եղել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության ներկայացուցիչ կողմից, հիմա ես դրա համար եմ ասում, մենք պետք է իրերը անվանենք իրենց անուններով, ակնհայտ է եւ բազմիցս հայտարարվել է Հայաստանի Հանրապետության տարբեր պաշտոնյաների շուրթերից, այդ թվում եւ Հանրապետության վարչապետի, որ էթնիկ զտումների, այո, հետեւաբար եւ ցեղասպանության վտանգ կա,
Հիմա մենք այս պարագայում են ինչ որ բազմիցս հայտարարվել է, եթե դնում ենք կշերքի վրա, բնականաբար ավելի ծանր կշիռ է, չէ՞։ Այս մի կողմ, այսինքն Պաշտոնյան, որը չի ասել, այո, սխալ է արել։ Բայց սխալ արելու մասին չի խոսքը, խոսքը պետության քաղաքականության մասին է, այստեղ սխալը ո՞ն է։ Դե հիմա տեսեք, այսինքն այդ տեքստը մշակելուց դիվանագետը չգիտի ինչ։ Ես չեմ կարող ասել ով է մշակել այդ տեքստը։ Ֆրանսական կողմը օրինակ նույն քննարկման ժամանակ պարոն Օրդուխանյան բանը անվանեց պատերազմական հանցագործություն։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Հիմա դրա համար տվյալ Պաշտոնյան պետք է պարզաբանումներ ներկայացնի կամ նրանք, ովքեր այդ տեքստը պատրաստել են։ Հանրային պարզաբանման մասին չէ խոսքը։ Պետության, քաղաքականության, որովհետև ստացվում է մեր պետությունը կարող է քաղաքական միգից տանել եւ միանց իր որևէ ձևակերպումով ամբողջությամբ ստեղծել այսպիսի տպավորություն եւ պատկերացում այն քաղաքականության նկատմամբ, որը պետությունը տանում է։ Դե որտեվ ստացվում է, որ մենք իմիտացիա ենք անում պայքարի, մենք իրականում չենք պայքարում։ Դե հիմա տեսեք, այդ մի արտահայտությունը ինչպիսի, չէ՞, բազմաթիվ հարցեր է առաջացել օբյեկտիվորեն։ Բայց ես դրան նաև վերեցի զուգահեռ շատ այլ պաշտոնյաների եւ այդ թվում նաև արտգործ նախարարի մակարդակով բազմիցս հայտարարվել է, չէ՞, որ էթնիկ զտումների եւ ցեղասպանության վտանգ կա Արցախում։ Հասկանալի է, հիմա խնդիրը այսպիսին է, այդ ձևակերպման հետ կապված, այո, պարզաբանումներ պետք են լինեն ներքին, եւ եթե լինի անհրաժեշտություն, նաև դրան հետևեն որոշակի քայլեր։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը խոսելով էթնիկ զտումների եւ ցեղասպանության մասին, ըստ էության ավելի լուրջ հնարավորություն է ստանում հայտ ներկայացնել միջազգային խաղապահների ներգրավել Լաչինի միջանցքում եւ Արցախում, չէ՞։ Որտեվ սա արդեն, կրկնում եմ, կոնկրետ իրավական հետևանք ունեցող հայտարարություն է։ Եվ հայկական կողմն էլ պնդում է, որ եթե դուք չեք հավատում մեզ, որ սա էթնիկ զտում է եւ ցեղասպանություն է, խնդրեմ ուղարկեք Լաչինի միջանցք փաստահավաք առաքելություն, որը տեղում կգույքագրի արկախնդիրները, զեկույցով կգնա Մակուկասի, որ այնտեղ իրապես սա տեղի ունենում, եւ երկրորդ փուլում արդեն հայկական կողմը կպահանջի միջազգային խաղապահ առաքելություն, որտեվ առանց այդ ապացույցների դժվար չէ միջազգային կոնտինգենտ կա, այսինքն սկզբում պիտի փաստերը հավաքես, հետո նոր ասես արկա փաստերի հիման վրա մենք հասկանում ենք, որ այլ ընտրանք չկա եւ դի միջազգային ուրեմն խաղապահ գործունեություն։ Շատ լավ, եկեք երբևէ չմոռանանք այն որոշումը, որը միջազգային արտահայտական դատանը կայացրեց Լաչինի միջանցքի հետ կապված, վերաբացման հետ կապված, եւ որը չիրականացեց Ադրբեջանը։ Այսինքն մենք ունենք մի վճիր պարտադիր ուժով միջազգային դատարանի, որը անտեսում է Ադրբեջանը եւ արդեն երկար ժամանակ։ Հիմա, երբ որ հումանիտար բեռը Հայաստանի Հանրապետության ուղարկած հասավ Կորնիձոր, մենք նաեւ տեսանք Հայաստանում հավատարումը գրված հիմնականում արևմտյան պետությունների դեսպանների այցը այդ տարածք եւ հետեւապես նաեւ որոշակի արձանագրումներ, որոնք իրենք վստահաբար արել են եւ ներկայացրել են իրենց գերատեսչություններին, այսինքն համապատասխան կառավարություններ եւ այլն եւ այլն։ Սա տևական process է։ Սրանք այլ փաստահավաք առաքելություն ձևավորելու նախադրյալներն են՝ դատարանի որոշում, դեսպանների այց։ Հիմա դրանից հետո կհետևեն որոշակի այլ գործողություն, բայց սա տևական ժամանակ է պահանջում։ Եվ բայց այդ ժամանակը չկա։ Ասեմ, իհարկե, ժամանակը ի վնաս Արցախի հայության է այս պահին։ Ճիշտ եք ասում, բայց մենք միջազգային հարությունը չենք կարող պարտադրել ավելի արագ աշխատել։ Բայց մենք ինքներս ավելի արագ կարող ենք աշխատել, պարոն Օրդուխանյան։ Հնարավոր է, որ ավելի արագ կարողանանք աշխատել։ Դեկտեմբերի 15-ին է, չէ՞, փակվել Լաչինի միջանցքը։ Համաձայն եմ, բայց շատ արագ հետևեց Հայաստանի Հանրապետության հայցը միջազգային դատարան, եւ մենք փետրվար ամսին արդեն ունեցանք որոշում։ Որոշումը չկատարվելուց մեկ շաբաթ անց հնարավոր էր առաջին հումանիտար օգնություն ուղարկել եւ այն նույն ռեզոնանսն այս ինտենսիվությամբ փակ չէր։ Եկեք հիշենք, որ որոշակի տեղաշարժ ունի, փաստը մնում է, չէ՞, որ փակ է։ Դե հիմա տեսեք, գիտեք ինչ, մենք կրկնում ենք, մենք մի բան հաճախ մոռանում ենք, էլի։ Մենք միշտ Ադրբեջանից ենք պահանջում, որ միջանցքը բացի։ Բայց մոռանում ենք, որ այդ միջանցքում Ադրբեջանը միայնակ չէ։ Այդտեղ կա Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելություն, որը ստացվում է արդեն ձեր նշած 6 ամիս եւ ավել շարունակ շատ լոյալ է այդ վիճակին։ Նորություն է մեզ։ Հիմա եւ չէ, նորություն չէ, բայց միջանցքը բացելու հարցում մենք չենք կարող հաշվի չառնել Ռուսաստանի դիրքորոշումը քաղաքական, որը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, մի բան էլ ասեմ։ Ինչից հետևում է։ Ինչից հետևում է, հետեւյալը, տեսեք, 3 Երևանում ինչ էր տեղ ունենում։ Հավաքվել էին մարդիկ, մի խումբ մարդիկ, ովքեր ասում էին՝ «Մեզ տվեք զենք, գնանք Լաչինի միջանցքը բացենք», չէ՞։ Եվ մի մասը գնաց Կորնիձոր եւ այլն եւ այլն։ Եվ այդ մարդկանց
մեծ մասը, չէ, եթե մենք հիշենք երեկվա հայտարարությունները եւ ելույթները, պաշտպանում են Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը եւ մեղադրում են Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Եվ մենք այդ փոքրիկ, բայց շատ կարևոր դետալի վրա ուշադրություն դարձնենք։ Եթե այդ մարդիկ զենքով մտնում են Լաչինի միջանցք, այդ Լաչինի միջանցքում մեն ադրբեջանցիները չեն, ռուսներն էլ են զինվանցի, բայց ի՞նչ է ռուսներին էլ են կրակելու, թե միայն ջոկել են, ովքեր են ադրբեջանցի, այս աբսուրդ է, չէ՞։ Այսինքն պաշտպանում ես մի սուբյեկտի, հետո ասում ես ինձ, հիմա Հայաստանի Հանրապետությունը կանխում է այն հնարավոր էսկալացիաները, որոնք Ադրբեջանի շատ ձեռնտու են լինելու։ Դա Ադրբեջանի քաղաքական գիծն է հրահրել Հայաստանին ռազմական որևէ արկածախնդրության Հայաստանի կողմից եւ ստանալ լեգիտիմություն ոչ միայն լուծելու Արցախի հարցը, այլ նաեւ մտնել Սյունիք եւ շատ առարկայական դարձնել Զանգեզուրի միջանցք ասվածը, որտեղ նաեւ որոշակի շահառում է Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմա մենք այս իրողությունները հաշվի առնելով շատ հավասարակշիռ քաղաքականություն պետք է իրականացնենք եւ չմոռանանք, որ միջազգային հանրությունից արագ լուծումներ պահանջելու դեպքում մենք պետք է նաեւ կարողանանք այդ միջազգային հարաբերության միջազգային սուբյեկտների հետ կամ հանրության հետ երկխոսել իրենց շահերի հաշվառմամբ։ Մենք տեսնում ենք արևմուտքի եւ Ռուսաստանի Դաշնության շահերը շատ բախվում են իրար հետ Ուկրաինայի դեպքում։ Մենք տեսնում ենք նաև այդ բախումը Արցախի հարցի հետ կապված, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման հեռանկարի հետ կապված։ Եվ մենք չենք կարող այս ամեն ինչը անտեսել եւ միանգամից արագ լուծումներ գտնել։ Մենք պետք է կարողանանք հնարավորինս հավասարակշռել, այսօր առաջնահերթությունը Արցախայության համար սննդի հարցն է։ Մենք այդ հարցը ինչ-որ ձևով պետք է լուծենք։ Եվ Արցախը հայությունը եւ Արցախի իշխանությունը, որը պատասխանատուն է Արցախահայության համար, որտեղ Արցախահայությունն է ընտրել այդ իշխանությունը, որը պետք է իրեն ներկայացնի հետևաբես լինի պատասխանատու բնակչության համար, ինքը պետք է գտնի լուծումները։ Կրկնում եմ, այն սնունդը, որ օրերով կանգնած է, թող պահանջեն ռուսական կողմից սնունդի գոնե մի մասը անցկացնի եւ ժողովրդի քաղաքացիական հասարակության միջոցով քաղաքացիական հասարակությունը ասած ուղղորդեք մեզ կամ չգիտեմ ուղեկցեք մեզ դեպի Հակարի կամրջի մոտ, մենք գնանք մեր սնունդը վերցնենք, ռուսական խաղապահ կոնտինգենտն էլ ասեց մենք ձեր համար միտինգ դնի անվտանգությունը։ Դրա համար պետք է Արցախի իշխանությունը դարձվի զբաղ, ոչ թե քաղաքական հասարակությունը։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ չի զբաղվում, որտեղ կարծում եք ռուսները կթողեն կգնան եւ դրանից հետո կսկսվի իրական ցեղասպանությունը։ Ռուսները չեն թողի գնան այդ տարածաշրջանի որքան էլ որ Թուրքիան հեռանկարի մեջ դա պահանջի է։ Ամենավերջում մի բան, էլի ձեր քարտիկ ցանկանայի ես ներնտու է այսօր այս իրավիճակ։ Մի քաղաքական գործիչ կար, քաղաքական ռազմական գործիչ կար, պատերազմից հետո ասում էր՝ եկեք քայլ ձևով անենք, Արցախային Արցախից անենք։ Ոչ, դա սխալ մոտեցում կլինի։ Երբ Արցախայինը Արցախից դուրս գա, մենք այլևս Արցախի բայց ինքը վելեֆ էր անում։ Դե այնու ամենայնիվ ասում եք, եկեք ասենք, որ մենք ավակուացնում ենք Արցախային Արցախից, տեսնենք ռուսները դրանից հետո ինչ են անելու։ Դե հիմա տեսեք, միջանցքը նաև այդ իմաստով փակ է եւ էվակուացման հնարավորությունն էլ տեսական է։ Այսինքն ոչ թողնում են սնվել, ոչ թողնում են դուրս գալ, ոչ թե հիմա դա ազատության լծակ է, ճնշման գործիք է, այդ թվում ոչ միայն Ադրբեջանի Հայաստանի զիջումներ պահանջելու, այլ նաև Ռուսաստանի Դաշնության ձեռքում։ Եվ մենք շատ ավ պետք է հասկանանք, որ Ռուսաստանի Դաշնությունից նույնպես կան որոշակի թեկուս լատենտ ձևով պահանջներ Հայաստանի Հանրապետությանը ուղված, եւ սա շատ հարմար առիթ է ճնշելու եւ այդ զիջումները կորզելու, բայց ես մի բան ուզում եմ կասել վստահաբար, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի հաշվին որևէ հարց լուծվել չի կարող, որովհետեւ դա հայտնի է մեզ թշնամու օրակարգն է, իսկ նրանք, ովքեր կպաշտպանեն այդ օրակարգը, կստացվի դաշնակցում են թշնամու հետ։ Բանո Դուխանյան, ես ուսամ մեր հաջորդ հանդիպան ժամանակ մենք արդեն հաջողության մասին կխոսենք եւ դրա հետագա զարգացման, իսկ մինչ այդ պարզապես փորձում ենք քննարկել իրավիճակը եւ ենթադրել լուծումներ։ Մեր ռուսադիտողներին հիշեցնեմ, որ Տաղավարում Ջրանկալեի Քաղաքագետ Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության եւ իրավունքի ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների տեխնացու դոցենտ Էմիլ Օրդուխանյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Վերջին Կրակոց համայնքյողության եղել է 18 թվականի սեպտեմբերի ծերես դրանց հեսկոմ Կրակոցներ չնեղել գյուղում։ 220 կիլոմետր սահմանագոտուս
38 կիլոմետրը բաժնագնում կորցի համայնքին։ Բոլորն սպասում են, որ այդ հաշտությունը պետք է լինի, մեծ ակնկալիք ունենք, ապրում ենք մեծ հույսով, տեսնենք։ Ոչ մի ժամանակ շրջան, ոչ մի կրակոցի ժամանակ գյուղից դուրս չեն ժողովուրդ դուրս չեն եկել։ Այն տղաները, որոնց հանդիպում էին պատերազմի ընթացքում, հիմնականում 18-20 տարեկան էին, պատվի մեծ զգացումով և ինքնազոհության պատրաստ։ Ես մուտք չունեմ այլևս Արցախ 2021-ի փետրվարից ի վեր, Հայաստան էի գնացել, փորձեցի մուտքի իրավունք ստանալ դեպի Արցախ, բայց չստացա։ Այժմ արդեն ադրբեջանցիները սոտքում են, նրանք դիրքավորված են հայկական տարածքներում, ես դա իմ աչքերով եմ տեսել։ Ադրբեջանը հստակ փորձում է հասկանալ, մինչև ուր կարող է հասնել, փորձում են հասկանալ դեռ ինչքան կարող են վերցնել և դա օգտագործել են բանակցություններում։ Պատերազմի ընթացքում և հատկապես, երբ ստորագրեց զինադատարի հայտարարությունը, կորցրեց իր աջակցությունը, շատերը նրան դավաճան էին անվանում, հայկական քաղաքական կյանքը շատ բարդ է, որպեսզի որևէ մեկը առաջնորդի դեր ստանձնի և ներկայանա աշխարհի մյուս երկրներին։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, սա առաջին լրատվականն է Փարիզից։ Այսօր Պապիկյանը ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե դե Կոտիին և նորանշանակ ռազմական կցորդ փոխգնդապետ Արնո Էլիին։ Հնչել են սիրալիրություններ, շնորհավորանքներ և այլն, սակայն խնդրու առարկա է եղել Երևանում Ֆրանսիայի դեսպանությունում ռազմական կցորդի գրասենյակի հիմնումը, ինչն իրականացվել է պաշտպանության նախարար Պապիկյանի և Սեբաստիան Լեկյուրիոյի մինչև 2022 թվականի սեպտեմբեր ամսին ձեռք բերված պայմանավորվածության շրջանակներում։ Հիշեցնեմ, որ հենց պատերազմական գործողություններից հետո պաշտպանության նախարարը մեկնեց Ֆրանսիա համագործակցության նոր եզրեր հաստատելու համար։ Կար հույս, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վերջապես կգտնեն Փարիզի հետ ավելի խորը փոխգործակցության հաստատման հնարավորություններ ու կկնքեն հստակ երկկողմ պայմանագրեր, քանի որ ըստ ՀԱՊ կանոնադրության չի արգելվում, որպեսզի կառույցի անդամ երկրներն իրականացնեն ինքնուրույն երկկողմ հարաբերություններին միտված քաղաքականություն, ՀԱՊ կանդամ չէ հանդիսացող որևէ երկրի հետ, ասել է, թե Հայաստանի Հանրապետությունը անգամ ՀԱՊ պայմանագրով կաշկանդված չէ Ֆրանսիայի հետ ռազմատեխնիկական համագործակցության գնալու, սակայն մերոնք երևի կամ ՀԱՊ կանոնադրությունը չեն կարդացել կամ էլ չեն ցանկացել ուրեմն հավելյալ ջրայնացնել հիվանդարջին, ու պաշտպանության նախարարը Ֆրանսիայից վերադարձել էր բացառապես կցորդի գրասենյակի բացման պայմանավորվածությամբ, որն ինչ խոսք կարևոր ձեռք բերում է, բայց ոչ առանցքային կամ անկյունաքարային։ Հետո հիշեցնեմ, պաշտպանության նախարարը ևս մեկ այց էր ունեցել Ֆրանսիա, որտեղ նրան կրկին ընդունել էր իր պաշտոնակիցը, այն էլ բարձր մակարդակով։ Պաշտպանության նախարարը մասնակցել էր Լեբուրժեի ցուցահանդեսին և վերջ։ Դեռևս լուր չկա, թե բանը տեղից շարժվել է, թե դեռ նույն տեղում ենք։ Ինչու եմ պնդում, որ այս գործընթացները պետք է տեսանելի լինեն, որպեսզի այսպես կոչված ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանի դաշնությունը, դրանց մոտ չառաջանա պատրանք, թե Հայաստանի Հանրապետությունը ունակ չէ ձևավորել ռազմատեխնիկական ինքնուրույն համագործակցություն այն երկրների հետ, որոնք իրապես պատրաստ են դրան։ Ինչպես տեսնում եք, մի քանի պարտիա զենքի գնումից հետո Հնդկաստանից այլևս նոր զինատեսակների լուր չկա։ Ադրբեջանն է ճանաչել, թե Ռուսաստանը, թե երկուսը միասին, պարզ չէ, բայց փաստ է, որ հնդկական ուղղությունը էլի քնեց։ Սակայն եթե Հնդկաստանն ունի շատ ամուր կապեր նույն Ռուսաստանի դաշնության հետ, ապա Ֆրանսիայի կապերն այդքան ուժգին չեն նույն ռուսների կամ ադրբեջանցիների հետ, ու Հայաստանի Հանրապետությանը զենք վաճառելու մասով Ռուսաստանի դաշնությունը Փարիզի վրա ներազդել չի կարող, թեպետ եթե Նիգերի ուրանի հանքերից ֆրանսիացիներին դուրս բերումը ռուսների կողմից ազդեցության լծակ է, գուցե և կարող է ունենալ։ Բայց պահանջ այլևս, որ Հայաստանի Հանրապետությունը դիվերսիֆիկացնի իր ռազմական հարաբերություններն ու դա անի պրոակտիվ կերպով, առանց վախի, ցույց տալու, որ Հայաստանն այլընտրանքն իրապես ունի։
Ինչպես դառնալով դեսպանի հետ հանդիպանը քննարկվել են պաշտպանության բնագավառում հայ-ֆրանսիական համագործակցության ներկայիս ընթացքին, զարգացման հեռանկարին, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող մի շարք կարծեր, իսկանով հաղորդագրությունը ավարտվում է. Իսկ ինչ կա տողատակում? Սա արդեն քննարկելու են ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանի հետ տաղավարում, մնացեք մեր եթերում. Մեր ամենանվիրական պահերը մենք ապրում ենք ցանկալի դռներից այն կողմ, որտեղ մենք կարող ենք լինել ազատ և պարգևել ազատություն։ Դռների ակցիա «Իդեալ համակարգում»։ Ձեռք բերեք «Իդեալ համակարգի» մեծ տեսականուց 25 անուն դուռ 29,000, 33,000, 43,000 դրամով մինչև օգոստոսի 25-ը։ «Իդեալ համակարգ» դեպի կատարելություն։ To be free, be free, be free, be free, be free, be free. You got to put an arch in your beat. Free, be free, be free, be free, be free, be you, be you, be you, get free. All to be free, be free, be free, be free, be free. You be free. Dogs have to be free. Զարմացրու և գործիր հրաշքներ, անսահմանափակ ինտերնետ, անհնարինի սահմանները ճնջելու համար, Be Free Unlimited. Be, you got a free, all to the be free. Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gt.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ ու նաև մաստակցեք 1,000,000 դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gt.am, շահավետ է. Տաղավարում է ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանը, պարոն Արզումանյան, շնորհակալ եմ անչափ, որ ժամանակ գտաք եկաք, փորձենք վերլուծել արկա իրողությունները հենց այս պահին, երեք օրինակ ազատամարտիկների մի խումբ, Երևանի չարժվեց կորնիզով, ասես մենք գնում ենք զենքով բացենք միջանցքը, սրան զուգահեռ արդեն ընտրական շրջան ենք մտրում, գրեթե նախորդ հաջորդ ամիս արդեն տեղի կունենան Երևան համայնքի ղեկավարի ընտրությունները, որին հայտ են ներկայացրել հիմնական բոլոր ուժերը, այդում նաև գործող քաղաքական մեծամասնությունը, քաղաքացիական պայմանագիրը, Հայաստան դաշինքը պատիվ ունեմ է, սրան զուգահեռ նախկին քաղաքապետն է միացել, շատերը խոսում են այն մասին, որ սա իրականում բնավել Երևան քաղաքի քաղաքապետի ընտրություն չէ, այլ քաղաքական ընտրություն է, այսինքն քաղաքական ապագային միտված ընտրություն է, եւ այն ուժը, որ վերցրեց Երևանը, հետագային վերցնելու է նաեւ ազգային ժողովը, կազմի մեծամասնություն եւ վերցնի իշխանություն։ Այս բոլոր փաստերը հաշվի առնելով, Արցախի շուրջ առկա անվտանգային իրողությունները, Հայաստանի շուրջ առկա անվտանգային իրողությունները, արդյոք Հայաստանի Հանրապետությունը կարող է իրեն թույլ տալ գնալ ընտրությունների։ Չէ, իհարկե պետք է գնա ընտրությունների, որտեղ մենք դեմոկրատիկ երկիր ենք մնում, այդ մի առավելությունն է նվաճումներից մեկն, որը մենք որպես հասարակություն դեռ պահպանում ենք, որտեղ 2018 թվականից հետո իշխանությունները նորից մտել են զորացված վիճակում, իրանք կտրվել են հասարակությունից, բայց հասարակությունը թույլ չի տալիս լրիվ կտրվեն, ժուռնալիստները հասարակությունը միշտ ճակետներում քարկոտում են իշխանությունները, չեն թողնում դառնա ավտորիտար, որտեղ մեր սահմանադրությունը ցավոք սրտի 2015 թվականին կառուցված այնպես, որ ինքը միտված է ունենալ ավտորիտար առաջնորդ, որը նա վարչապետը պետք է դառնա, եւ այդ ինստիտուտները չեն փոխվել, եւ ով էլ չզբաղեցնի այդ պաշտոնը, միշտ ձգտում էր ինստիտուտները ձգտում էր իրենց կառուցեն ավտորիտար առաջնորդ, որը պիտի Հայաստանի տանայի ավտորիտար ճանապարհով, դրա համար մենք պիտի պահպանենք ընտրությունները, մենք պիտի պահպանենք մեր հասարակության նվաճումները, որը 30 տարվա ընթացքում պահում ենք, Փառք Աստծո, ժուռնալիստները, մաս մեդիաները, չնայած ինչ ունեիք ռեժիմ Հայաստանում, դեմոկրատիկ ինչ կան ոչ դեմոկրատիկ, բայց այդ առավելությունները պահպանել ենք, և մենք պետք է պայքարենք դրա դեմ,
Ուղղակի իշխանությունները կարող է մի քիչ անսպասելի իրենց համար կկանգնեն ավելի լուրջ ճգնաժամի առջև։ Մինչև այդ մենք ունեցել ենք արտաքին ճգնաժամ, արտաքին գործոններ, որ ազդում էին իշխանության կայունության վրա։ 2020 թվականին կարող եք հիշել 21-ից 22 թվականները արտաքին Արցախի պարտությունը Արցախում օգտագործվում էին ներքին իշխանապահության համար ոչ դեմոկրատիկ ճանապարներով, հեղաշրջման եւ այլ, բայց այն ժամանակ իշխանությունը պաշտպանեց եւ պաշտպանեց իր դիրքերը մանավանդ դրա համար, որ հասարակությունը չէր ուզում այդ ճանապարհով գնալ, հասարակությունը պատրաստ չէ նորից մտնել հեղափոխության, հեղաշրջման, և իշխանությունները կարողացին պահպանել իրենց դիրքերը։ Հետո, բայց 2022 թվականից մենք փաստորեն տեսնում ենք, որ Արցախի ճգնաժամը եւ Արցախի շուրջ կառուցված ճգնաժամը նորից օգտագործվելու է դրա համար։ Բայց հիմա ուղղակի տարբերություն կա իմ կարծիքով, որտեղ այն ժամանակ, եթե դա եղել է բնական կառուցված ճգնաժամ, եւ Ռուսաստանը եւ Թուրքիան օգտագործում են իրենց պրոքսի ուժերը Հայաստանի ներքո, որ տապալեն իշխանությունները, Արցախի հիմիկվա ճգնաժամը դա կառուցված է, առաջինը 80% դա Հայաստանի Հանրապետության Երևանի իշխանությունների կողմից կառուցված ճգնաժամ է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը ունենալով ընդունել որոշումներ Արցախի շուրջ, փորձելով Արցախի հարցը նսեմացնել, փոքրացնել մինչեւ հումանիտար հարց, տարանջատել եւ մոռանալ, որ Արցախի հարցը դա քաղաքական եւ աշխարհակաղակական հարց է, որ հայկական հարցի մի մասն է, իրանք արհեստավորեն, արհեստական կառուցել են այս ճգնաժամը։ Եվ դա օգտագործվել է արտաքին ուժերի կողմից, որովհետեւ բլոկադա է ենթարկվելու, բացարձակ բլոկադա է ենթարկելու Արցախը, իշխանությունները Երևանում արդեն չունեն ժամանակ, որտեղ դու չես կարող երկար ժամանակ Արցախի հայությունը գենոցիդի եզրին եւ գենոցիդի ժամանակներում դու կոմոդ ժամանակը դառնում է քրիտիկական ռեսուրս։ Եվ մի ամսից հետո, երբ Երևանում կլինեն ընտրություններ, այդ ընտրությունների վրա կհամագումարվի նաեւ Արցախի ճգնաժամը, եւ այստեղ կլինի ոչ ուղղային տրամաբանություն եւ լոգիկա։ Ես դրանով զբաղվում եմ, այդ իմ գիտնական ուղղությունն է, բարդ համակարգեր, բարդ համակարգերում այդ միջակներում մեկ գումարած մեկ, մեկ ճգնաժամ գումարած մեկ ճգնաժամ կարող է ոչ թե երկու ճգնաժամ դառնա, բայց 20 ճգնաժամ դառնա։ Գումարները ճգնաժամային կարող են լինել այնպես, որ էֆեկտները կարող են լինել ուրիշ, որակը կարող է ուրիշ լինի։ Եվ սեպտեմբերում, եթե ես պրոյեկտիրովշիկ լինեի Հայաստանում, Երևանում ճգնաժամ եւ իշխանական պրոբլեմներ սարքելու համար, ես իհարկե կփորձեմ օգտագործեմ Արցախի ճգնաժամը եւ Երևանի ընտրությունների ճգնաժամը, արհեստական նույն ձեւի կարող են կառուցել սրել վիճակը ներքին պայքարի մասին, եւ այդ երկու ճգնաժամները միասին կարող են լուրջ մարտահրավեր լինել իշխանությունների համար, բայց ինձ համար դա երկրորդական հարց է, իշխանապահությունը, եւ այլ ինձ համար հիմնական հարցն է, որ մենք կարողանանք կայուն պահեք պետական մարմինները, պետական ինստիտուտները, ինչ հետ հարկարկվում է հայկական պետականությունը, հայկական պետական ինքնաիշխանությունը, ոչ թե իշխանությունները։ Դրա համար այստեղ խնդիրը առաջանում, երբ հայկական Հայաստանի իշխանությունները կարողանան կորցնել վերահսկողությունը պրոցեսների վրա, եւ մենք ունենանք Երևանում հայ ժողովրդի մայրաքաղաքում խոր ճգնաժամ, որը կխփի եւ Արցախի պրոցեսի վրա, որտեղ մենք ունենք դրական դինամիկա եւ իշխանությունների ներքին տնտեսական եւ մնացած ոլորտները, որտեղ նույն ձեւի մենք ունենք դրական պրոցեսներ եւ դրական միտումներ եւ հնարավորություններ, այդ ամեն ինչը կարելի է տապալել, եթե չհասկանաս, որ Արցախի հարցը դա քաղաքական հարց է, չընդունես այդ իրականությունը եւ չսկսես գտնել դա։ Չէ, չէ, դրա համար չի քաղաքական ուժի իշխող քաղաքական ուժը գնում զուտ հումանիտար ճանապարհով, որտեղ Իլհամ Ալիևը անդադար ասում է, ձեր ինչ գործն է, սա Ադրբեջանի ներքին գործն է, դուք էլ ընդունել եք, որ Ադրբեջանը նշանածողի խնդիրը հնարել է եւ ձևավորել է հայկական կողմը։ Ինձ համար դա անհասկանալի է, ինչու հայկական իշխանությունները, ինչու Նիկոլ Փաշինյանը այդ ճանապարհով գնաց։ Ինձ մոտ ստեղծվել է այն տպավորությունը, ես չգիտեմ իրականում ինչ է, ոնց է մտածում Նիկոլ Փաշինյանը, ես իշխանություն չեմ։ Ես փորձագետեմ, որը շատ քիչ հնարավորություն եւ ինֆորմացիա ունի, ոնց է իշխանությունը ընդունում որոշումները, ինչ մոդելների շուրջ, դա համար չգիտեմ, բայց ինձ մոտ ստեղծվել է այն տպավորությունը, ես եկել եմ եզրակացության, որ դա Նիկոլ Փաշինյանի անձնական որոշումն է, նախաձեռնությունն է։ Մի կողմից դա շատ վատ է,
որ նման նախաձեռնություն է ձեռի ունեցել, մյուս կողմից դու ունես հնարավորություն փոխես քո մոտեցումները, այդ ժամանակ այս պրոցեսները այդքան վտանգավոր էր ու ինքնամահանթի Որն է պատճառը, այս պարտադրում են, ստիպում են, թե ինքի իր անձնական նախաձեռնությունը։ Ես եկել եմ հեզարակացության, որ ոչ մեկը չի պարտադրում, այդ Նիկոլ Փաշինյանի ներքին մոդելներն են։ Եվ այդ ներքին մոդելները ոչ թե քաղաքական են, ավելի շուտ գաղափարախոսական են։ Ինչ որ գաղափարների շուրջ կառուցելով իր մոդելները, որը կյանքից կտրված են իրականության մեջ, որովհետև այդ խաղաղության դարաշրջանը եւ այլ եւ այլ դրան նույն ձեւի ոչ քաղաքական որոշումներ են, դրանք ոչ թե քաղաքական մոդելներ, բայց ինչ-որ գաղափարախոսական եւ ներեցեք կրոնական աստվածաբանական մոդելներ են, եւ դու խոսում ես բացարձակ խաղաղության մասին եւ այլ եւ այլ, ինձ համար դա ինդիկատորներն են, որ հավատքի մասին է խոսքը գնում, ոչ թե հաշվարկների մասին, դրա համար եթե հաշվարկների հավատքի Եթե դու կարողանում ես, որ իրականությունը ուրիշ է, փոխի քո ոչ թե հավատքը, քո մոտեցումները գաղափարախոսական, հասկացի, որ Արցախի հարցը դա քաղաքական է, դու չես կարողանալ Արցախի հայության հարցը կտրես եւ պահես իշխանությունները, ուղղակի պրագմատիկ մստիր հաշվարկիր որպես քաղաքական գործիչ, պետական գործիչ, եւ հասկացի, որ Արցախի հարցը եւ ընտրությունները Երևանում, որոնք իհարկե լինեն ոչ թե միայն քաղաքական ընտրություն, քաղաքի ընտրություններ, բայց նաեւ քաղաքական, իհարկե, որտեղ հաջորդ փուլում դա կդառնան համահայկական եւ համազգային ընտրությունները եւ այլ եւ այլ, հաշվակները պիտի հասկանաս, քո թիմը պիտի հասկանա հաշվակները, որ դու ունեցել ես 2018 թվականին, 2020 թվականին տապալվել են, այն մոտեցումները, որ ունեցել ես 2020 թվականին, 2023 թվականին տապալվում են, եթե դու ես պահես իշխանությունը, եթե ուզում ես պաշտպանես պետական ինքնաիշխանությունը եւ կայունությունը, փոխի քո մոդելներդ, փոխի քո մոդելներդ եւ խնդրի հասարակությունից, եթե քո թիմում չկա ներուժ, կառուցել նոր մոդելներ, որ կարողանաս պահպանես քո իշխանությունը։ Օրինակ Գերբի շատ ներուժություն եմ խնդրում, Արարատը հանելը։ Կամ Գերբի մասին քննարկումները, մոդելի փոփոխության հետ ինչ առնչություն ունի։ Չէ, պիտի հասկանաս, այդ մոտեցումը չի աշխատում։ Դու չես կարող Հայաստանի հայ ժողովրդի ենթագիտակցական մոդելները փոխես։ Եվ դու դու համարձակվում ես դրան, որ դու կարող ես հայ ժողովրդին հային համոզես, որ Արարատի մասին չխոսա, դա ոչ ճիշտ մոտեցում է, այդպես ձևավորեք, փոխի այդ մոտեցումը, փոխի այդ Գերբի մոտեցումը, փոխի քո մոտեցումը մասիսի, եթե չես կարողանում հոգեբանական կամ քո ներքին մոդելներով, ուղղակի որպես պրագմատիկ դու կարող ես դա անես, դու 180%-ով փոխում ես քո դիրքորոշումները այս 5 տարվա ընթացքում, հասկացում ես, ճանապարհը դու պարտվում ես։ Եվ նորից եմ կրկնում, համար դա երկրորդական է, պարտվում է Նիկոլ Փաշինյանը, չէ, բայց քո պարտությունը կարող են օգտագործել հայկական պետականության տապալման համար, դրա համար փոխի քո մոդելները, փոխի զուտ պրագմատիկ քո մոդելները, մասիս սարը դա հայ ժողովրդի սարն է, Արցախի հայության հարցը դա ողջ հայ ժողովրդի պրոբլեմն է, եւ դու չես կարողանալու Արցախում մեծ եղերնի շարունակականության ֆոնի վրա պահպանել իշխանությունը, դու չես կարողանալու ստիպես Իլհամ Ալիևին, Պուտինին եւ Երդողանին ճանաչել, որ հայկական պետական ինքնաիշխանությունը պիտի պահպանվի ոչ թե որպես գուբերնիա կամ վիլայետ, որ արևմտյան Ադրբեջանի մոտեցումը Իլհամ Ալիևի կողմից դու չես փոխելու, դրա համար կանգնիր եւ պահպանի քո իշխանությունը, մի ամիսում ես դրա համար, սեպտեմբերում թեժալնելու, կամ դու տապալվելու ես, եթե դու տապալվելու ես, մենք որպես ժողովուրդ շատ դժվար պահին ենք գնում, որտեղ որպես փորձագետներ, որպես հասարակություն, դուք որպես ժուռնալիստներ պիտի մտածեք ինչ եք անելու, եւ սկսվի տապալվել հայկական պետական ինստիտուտները, պիտի պահենք պետական ինստիտուտները, պահենք պետական ինքնաիշխանությունը, մտածենք ոնց է տարանջատում Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը իշխանություններից, եւ պաշտպանելով իշխանություն հասկացողությունը հայկական, չթողնելով որ տապալվի այդ իշխանությունը, այդ բարդ խնդիրներ են, նրանք լուծումներ ունեն, բայց այդ բոլոր լուծումները ուրիշ ռեժիմում են գնում, հասկանում եք, Դավիթ, ես չեմ ուզում դրա մասին մտածել, չէ, հիմա դրա մասին չենք խոսում, հիմա եւս մի կարեւոր բանի մասին, որը եւս դրա հետ փոխկապակցված է, հայկական պետական ինստիտուտները, հայկական պետական ինստիտուտները բացառապես, չէ, իմ կարծիքով, որովհետեւ 30 տարվա ընթացքում մենք այդ կոռուպցիան, այն վիաստիճանի է հարցը, այստեղ կոռուպցիա խոսքը ես օգտագործում եմ այն բուն լատինական հասկացողությունը, կոռուպշն լատիներեն նշանակում է ոչ ճիշտ աշխատող, դուս կոռուպցված ինստիտուտներ նշանակում է ոչ ճիշտ աշխատող, հենա կոռուպցիան դնենք մի կողմ, հենա կոռուպցիան դնենք մի կողմ, հայկական պետական ներկայությունը պետական համակարգում,
Արտակին գործոնի ներկայությունը պետական համակարգում արկա է թե ոչ։ Արկա է, այո, արկա է, առաջինը այդտեղ ոչ մի նոր բան չկա, բայց բացի դրանից, բացի արտակին գործոնի ազդեցությունը, այդ ինստիտուտները ճիշտ չեն աշխատում։ Իրանք հայկական չեն աշխատում եւ միայն արտակին գործոնը հանելով դու խնդիրը չես լուծելու, Դավիթ։ 30 տարվա ընթացքում այս հետ սովետական Հայաստանի պետական ինստիտուտները կառուցվել են ոչ այն ճանապարհը, որը պիտի կառուցվի։ Մենք այստեղ ունենք մեծ խնդիրներ, խորհուրդ ընդունել։ Մենք ես որպես գիտնական փորձում եմ դրա մասին մտածել 2018 թվականի, երբ գրում էի աշխատանքները, ոչ պիտի տրանսֆորմացիա ենթարկես հայկական պետական ինստիտուտները։ Ցավոք ցույց է տալիս 2018 թվականին մենք ունեցել ենք իշխանափոխություն, ոչ թե պետական ինստիտուտների փոփոխություն, հեղափոխություն։ Եվ մենք ունենք ավելի մեծ խնդիր, ոնց է մենք տրանսֆորմացիա ենթարկելու հայկական ինստիտուտները, պետական ինստիտուտները, բայց այդ խնդիրները մենք հնարավորություն ենք ունենալու սկսել լուծել, եթե մենք կարողանանք լուծել Նիկոլ Փաշինյանի որպես ավտորիտար առաջնորդ, որը իր պարտադրում է Սերժ Սարգսյանի սահմանադրությունը, զբաղեցնել այդ դերը, կարողանալով Նիկոլ Փաշինյանին տարանջատեք իշխանությունից, եթե Նիկոլ Փաշինյանը ճակետներով ուշքի չգա, չհասկանա, որ ինքը ընտրել է մի ճանապարհ, որը իր բիրմատապալման որպես պետական եւ քաղաքական գործիչ, բայց մենք պիտի լուծենք ոնց է այդ տապալման միջոցը տարանջատում հայկական պետականությունից։ Երբ այդ խնդիրը լուծենք, մենք կանենելու կավելի դժվար մեծ երկարաժամկետ ռազմավարական խնդրի առջև, ոնց է մենք սկսում փոխել հայկական պետական ինստիտուտները, ոչ չտապալելով, քանդելով, զրոյացնելով, որ նորից կարծեք այդ բոլշևիկյան մոտեցումները ինձ համար անընդունելի է, բայց կանգնելու է հարցը առջև, ոնց ենք մենք տրանսֆորմացիա ենթարկում հայկական երրորդ հանրապետությունը։ Բան արձում այն, Միխայիլ Սարակաշվիլին հեղափոխությունից հետո Վրաստանում իրապես քանդես բոլոր պետական ինստիտուտները, որոնք առկա են եղել այն ժամանակ, և զրոյից սկսես դրանք կառուցել։ Իրականում այն ինստիտուցիոնալ հենքը, որ հիմա Վրաստանը ունի, պիտի ազնիվ լինեն, գոնե թե այդ բարեփոխումների եւ փոփոխությունների արդյունքում է տեղի ունեցել, որովհետեւ համեմատ Հայաստանի այսօր Վրաստանը խաղում մի քանի ուղղությամբ, ուղղակիորեն շփվում է արդեն Պեկինի հետ, ռազմավարական փոխգործակցության համաձայնագրերը կնքում, պահանջում է Եվրամիությունից ուրեմն տեխնացություն առնվազն եւ որքան հնարավոր է շուտ արդեն անդամակցության ճանապարհային քարտեզի ձևավորում, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ երկկողմ առանձին հարաբերությունների ձևավորում, հայտ է ներկայացնում դառնալ ՆԱՏՕ-ն ՆԱՏՕ-ն երկրի ռազմավարական համագործակցության մեջ է գտնվում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւ լոգիստիկ հանգույցները պահում է իր ենթակայության տակ։ Ի վերջո երբ խոսում ենք քանդելու մասին, այո, քանդելը գուցե այդ համակարգերը քանդելը գուցե լավ կլիներ, բայց եթե դու տեսլական ունենայիր դրանք զրոյից վերակառուցելու մասով, հիմա մենք ստացվում ենք, որ քանդում ենք, բայց տեսլական զրոյից վերակառուցելու չունենք։ Մենք դեռ չենք քանդում, մենք ունենք իներցիայով աշխատող հետ սովետական Հայաստանի պետական ինստիտուտները, որը չեն համապատասխանում իրականության, թույլ են, բայց աշխատում են։ Եթե Նիկոլ Փաշինյանը չլուծի այդ խնդրը, մենք ընդնանք խոր չկնաժամի, քաղաքական եւ պետական չկնաժամի, մենք կարող ենք ակնել տապալման առաջ, ես որպես քաղաքացի եւ որպես գիտնական փորձում եմ հասկանալ, որ հասնեն դրան, որ չտապալվեն։ Չտապալվելու ճանապարհը, հեղափոխության ճանապարհը հնարավոր է լուծել, երբ դու ունես երաշխիք, որը կանգնած է այդ տապալման միջոցում, որ հասարակությունը չի կորցրելու։ Վրաստանի Պարագայում 2003 թվականի այդ ման երաշխիքը եղել է Միացյալ Նահանգները։ Այն ժամանակ միակ գերտերությունը, որը եղել է 2003 թվականի Միացյալ Նահանգները դվել են երաշխիքներ, Նիկոլ Փաշինյանը, Միքայել Սարկաշվիլին սկսել են ման բարեփոխումներ եւ այդ ռիսկերից իրան ուղղակի պահող է եղել։ 2018 թվականի ողջ հայ ժողովուրդը կանգնել է որպես երաշխիք Նիկոլ Փաշինյանին, եւ Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունուներ քանդել ամեն ինչ, դատարանի առջև 6-5 եւ այլ եւ այլ բոլորին հավաքել, գնահատական տալ եւ սկսել կառուցել նոր Հայաստան։ Մենք ունեցել ենք մի կես տարի ժամանակ այդ աշխատանք անենք։ Նիկոլ Փաշինյանը տապալել է այդ հնարավորությունը։ Մենք չունեի ռազմա ուժային կենտրոնների աջակցություն, բայց Նիկոլ Փաշինյանը ուներ հայ ժողովրդի աջակցությունը, ողջ հայության աջակցությունը, եւ դա եղել է հզոր երաշխիք եւ հզոր հնարավորություններ, հավատացեք ինձ։ Մեկ եք տապալել եք այդ ճանապարհը։ Դե տես լեգիտիմացիա ամեն դեպքում ոչ թե հեղափոխություն, բայց ստացել եք 2020 թվականի պատերազմ, որտեղ դու հայտարարել ես, որ դու սկսում ես հեղափոխություն, ընտրում ես դեմոկրատիկ ճանապարհ, զայրացրել ես ավտորիտար Ռուսաստանը, այնմար քո հայտարարությունը եւ քո ճանապարհը էքզիստենցիալ վտանգ է Ռուսաստանի համար, ինքը միշտ պատասխանում է նման հայտարարությունների պատերազմով, դու հայտարարել ես, չես սկսել քո փոփոխություն, ես խափել ես քո հասարակությանը, քո ժողովուրդը, եւ որակյալ
հոթոլացած վիճակում մտերես պատերազմի մեջ և պարտվերես։ Ունենալով հերոսական բանակ, որը հերոսական ձևով պայքարել է և քեզ հնարավորություն է տվել, պահպանեց պետական ինքնանշխանությունը, որովհետև Զանգեզուրի միջանցքը պիտի 2020 թվականին իրանք ստացվածեն է, դու չես ստացել միայն ու միայն քո զինվորի պատվին, ոչ թե գեներալների, ինստիտուտների պատվին, քո գեներալների չէ, քո զինվորը, քո լեյտենանտները, կապիտանները, գնդապետներն են պահել, քո ռազմական ուժերը, ոչ թե ռազմական բյուրոկրատիան, գենշտաբում և պետական նախարարությունը պաշտպանության։ Դրա համար դու կորցրել ես այդ հնարավորությունը և հիմա պարտված ես։ Այս պարտված վիճակում, երբ քո բոլոր ինստիտուտները ոչ կայուն են, նորից մտնել նման ճգնաժամի մեջ, ինձ համար դա ոչ թե անընդունելի, այլ ռիսկեր է, որ ես կուզենայի կողքով անցնեմ։ Եթե ստացվի, կանցնենք։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը երրորդ անգամն ենք, պիտի պրագմատիկ, որպես առաջնորդ, տարանջատի և հասկանա, որ ինքը պիտի հետ գա իրականություն։ Եթե հետ է գարնելու, հաղթահարելով արտաքին գործոնները, արտաքինի ճնշումը և այլ և այլ, մենք ունենք ավելի հնարավորություն, ավելի հեշտ ճանապարհով շարունակենք հայկական պետականության տրանսֆորմացիան։ Եթե ոչ, մենք ակնանալով ճգնաժամի առջե և ճգնաժամում այդ քաոսի եզրին մենք պիտի ընդունենք ուրիշ լուծումներ։ Այդ լուծումները որպես քաղաքական և ոչ քաղաքական համակարգային գիտնական, ես բավականին հաստ գրքերում 15 տարվա ընթացքում նկարագրել եմ, ոնց են հասարակությունները անցնում այդ ճանապարհով, այդտեղ լուծումներ կան, ճանապարհներ կա, ուղղակի չեմ ուզում դրա մասին խոսած լինել, մի քիչ ոնց ասեմ, այդ են ճանապարհը չի, որի մասին ես ուզում եմ շատ խոսած լինել, այդ լավ վտանգավոր ճանապարհ է, Դավիթ։ Պարոն Արզումանյան, հիմա շատ առարկայական և իրադարձային հարց։ Սևական ժամանակ է մենք խոսում ենք Հայաստան-Ֆրանսիա առանձնաշնորհի ռեալ հարաբերությունների մասին, դա իհարկե իրավական կատեգորիա չէ, քաղաքական կատեգորիա չէ, այնց առանձնաշնորհյալը բարի հարաբերություններն են Ֆրանսիայի հետ, բայց ֆրանսական կողմը արդեն շատ հավաստի են տեղեկությունները, որ երբ պատերազմի ժամանակ է հստակ ազդակներ տվել, որ ինքը պատրաստակամություն է ցուցաբերում, եթե ոչ անգամ ռազմատեխնիկական, բայց գոնե թե ռազմագիտակրթական պրոֆեսիոնալ ոլորտում տրամադրել մասնագետների, ովքեր կարող են ինչ-որ պահի օգտակար լինեն մեր Գենշտաբի ներկայացուցիչներին այս կամ այն իրավիճակում պայքարել ՆԱՏՕ անդամ երկրի դեմ, Թուրքիայի դեմ, որը Արցախում պայքարում է այս հայկական կողմը դրանից հրաժարվել։ Այո։ Օքեյ, շատ լավ։ Ես որպես խորհրդական արտգործնախարարի Արցախին կարող եմ ասել, որ այո, առաջարկը եղել է։ Հիմա հայկական կողմը 2020 թվականի սեպտեմբերյան պատերազմից հետո մեկնեց այնտեղ։ Ֆրանսիական կողմը կրկին տվեց ազդակներ, որ մենք ոչ միայն պատրաստ ենք ռազմական կրցոցների գերասենյակ բացել, նաև հստակ կարող ենք ձեր հետ աշխատանք իրականացնել այդ մասով։ Եվ ինչն ամենաառանցքայինն է, ֆրանսիական կողմը նաև ունի հնարավորություն, հայկական կողմը ունի հնարավորություն, անգամ լինելով հապկանդամ, հապկի կանոնադրությամբ երրորդ երկրի հետ, որը հապկանդամ չի հանդիսանում, ձևավորել ռազմական համագործակցություն, այս կամ այն, ոչ թե ռազմավարական, այլ ռազմատեխնիկական համագործակցություն, հապկը դա չի արգելում։ Չէ, Դավիթ, այստեղ համաձայն ենք ես հետ, այստեղ նման հարցը կարող ես դնել և լուծել, եթե դու հապկից և Ռուսաստանից կտրվում ես, այդ տիպի դիլնի ակսիոմատիկ, որպես ռազմական փորձագետ եմ ասում, մտածել հույսեր պահել, որ դու կարող ես մնաս հապկում և ունենալ իրական ռազմական հարաբերություններ, խոր հարաբերություններ արևմուտքի երկրների հետ, Ֆրանսիայի, ՆԱՏՕ-ի անդամ հետ։ Բայց Հմկաստանի հետ ունեցանք, չէ՞, հապկանդամ չէր։ Հմկաստանի հետ կարող ես ունենալ, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների հետ չես ունենալու։ Եթե ուզում ես նման հնարավորություններ ունենաս, դու պիտի հրաժարական տաս Ռուսաստանին։ Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, որպես քաղաքական առաջնորդ մնում է Կրեմլի ենթակայության տակ։ Չգիտեմ ինչով է դա բացատրում, բայց Նիկոլ Փաշինյանը չի ուժում հրաժեշտ տալ Ռուսաստանի։ Իսկ Ռուսաստանն է օգնել Նիկոլ Փաշինյանին գալ իշխանության դրամաչիկ։ Այդ ենթադրությունների մեջ եք մտնում, ես չեմ ուզում խոսել։ Դե բայց ուրիշ տարբերակը ո՞ն է։ Ես էֆեկտների մասին եմ խոսում։ Այսօր Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը մնում է պրոռուսական, պրոկրեմլական։ Այդ հարցերը պիտի Նիկոլ Փաշինյանի տակ։ Ես չգիտեմ, պատասխան չունեմ։ Որտեվ կամ պիտի մտնում ենք ենթադրությունների մեջ, ուղղակի փաստերով պիտի խոսենք, մենք չենք կարողանում կառուցել անվտանգության հարաբերություններ ուրիշ երկրների հետ խորքային, որովհետև մենք կապված ենք մնում Ռուսաստանի հետ, աշխարհը միջազգային անվտանգային միջավայրի մեջ բոլորը ուժային կենտրոնները մեզ նատասնում են, ձևավորում են որպես Ռուսաստանի ռազմական դաշնակից։ Ես ուղղակի որպես մասնագետ, որը կարդում եմ, նայում եմ հոսքը, մենք ունենք
Et anuna ev mer varq aitpes a gnahatvum. Meg mnumek Rusastani razmakan dashnakits. Minchev da che pokhvel, minchev haykakan ishanutyunere chen haytarer vor yank entrum en urish chanapar. Du iravunk chunes huyser kapes Frantsiayi kam Miatsial Nahangneri irakan ajandakutyan vra. Da chinneru. Mes tveren chaketnerov hibridayin mi hat lutsum Hindkastani het, votev Hindkastan arevmtsyan zenki artadrutyun banaki karotsuma mnum e Miatsial Nahangneri lutsumneri mech razmavarutyan antadutyan mech dramar et inch vor mijukayin tens yerot chanaparna vor mes hnaravorutyun en taris et chish nasats es chigitem inchu em et hnaravorutyun en taris ints hamar hanaskanela inchu en Hayastan et kan bartsar gnahatum uzhayin kentronneri arevmutki Chinastan Hindkastan Ոտեւ մեր վարկը, մեր պետական կայությունը, այդքան ավելի շուտ մենք կարող ենք ապագայում ունենալ մեծ դերեր, որի համար մեզ այսօր պահում են, որովհետև ուրիշ ձևի բացատրել ինչու են մեզ համար այդպես նուրբ վերաբերվում Ռուսաստանի ռազմական դաշնակիցին եւ Ռուսաստանի դեմ արևմուտքը պատերազմ է վարում Ուկրաինայում, ուրիշ ձև ես չեմ կարող բացատրել, եւ երկրորդ ամենամեծ հանուլոկային ինձ համար ինչու Նիկոլ Փաշինյանը հրաժեշտ չի տալիս Պուտինին գտնել տրամաբանական, քաղաքական բացատրություններ, տրամաբանություն ես չեմ կարողանում։ Եստեղ տեսնում եմ զուտ անձնական ինչ-որ լուծումներ եւ գործոններ, որը ազդում են հայկականի ապագայի վրա։ Այդ պետք է հասկանալ, որ գալիս է մի պահ, երբ անձնականը, փոքրը, անձնական լուծումները, որոշումները ազդում են երկրի ապագայի վրա։ Եստեղ ոչ մի բան չկա։ Ես ուզում եմ, որ այս հարցերը ի վերջո ռետորական չեն մնա, օդում կախված չեն մնա եւ այս հարցերի պատասխանները կունենանք եւ անչափ կարեւոր է որ ձերպես մասնագետների կողմից են հարցերը ինչպեսում պարոն Արզումյան, ինչպես միշտ անչափ կարևոր հարցազրույց էր, շնորհակալ եմ ձեզ։ Ժամանակ գտնելու ու մեր տաղավար գալու համար, մեր հեռուստադիտողներին տողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանին, մնացեք մեր եթերում, անդրադառնալու ենք Կորնիձորին։ Արա, որովհետև այն անվանակոչվել է Արա Գեղեցիկի անունով, քանի որ գյուղը հենց գտնվում է այն վայրում, որտեղ առաջին անգամ բախվել են Արա Գեղեցիկի և Շամիրամի զորքերը։ Մենք այսօր պիտի շատ մեծ հպարտությամբ նշենք, որ մեր գյուղում է հանգչում մեծանուն գրողի Պարուր Սևակի սիրտը։ Թուխմանուկին կից կա նաև գերեզմանոց, որտեղ թաղված են այն երեք մարտիրոսները, որոնց շիրիմներին այցելում են մեր հյուրերը և փորձում են այնտեղ քար տոցնել, այսինքն քարի պաշտամունքը հենց դրա համար է։ Ես սնվում եմ այս հողից, իմ արմատները շատ խորն են այս հողի վրա։ Ես առաջին իմ պարտն եմ համարում ասելու, որ ընկերներ, մենք մեր հայրենիքում ենք հզոր, այն ուրիշ ոչ մի տեղ այդ հզորությունը մենք չունենք։ Եթե միլիոն տարի առաջ ձեզ հետ խոսենք, կնստած կլինենք Արփա գետի ափին։ Հիմա մենք շուտով այստեղ պլանավորում ենք բացել գինու սրա, որ մարդկանց հյուրասիրենք մեր էքսպերիմենտալ հնագիտությամբ վայրի խաղողից ստացված գինի։ Նոր ենք սկսել և մենք չգիտենք ինչքան պիտի իջնենք, որ հասնենք ամենավաղ շերտերին, կտորներ, մետաղական իրեր, հախեցեղեն, ամեն ինչ կա։ Եթե մենք գտանք այդպիսի անխառն շերտ, հավատացեք ևս մի անգամ Արենի գյուղը և Արենի քարայրը այսպես աշխարհով մեկ կդառնան շատ։ Կալիֆորնիայում երեք մի շարք ակցիաներ անցկացվեցին՝ աջակցություն Արցախայերի հայազգի ցուցարարներին հաջողվել էր հանդիպել միայն Բրբենքի քաղաքապետին, որը հայտարարել էր, որ ցավում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները օգնություն է ուղարկում Ադրբեջանի Բրբենքը, ուղղակի նշեմ, ահագին հայաբնակ քաղաք է, ակցիայի մասնակիցները սկզբում փակել են որոշ փողոցներ և երթով շարժվել էին կոնգրեսական Ադամ Շիֆի բնակարան, որը ահագին պրոհայկական քաղաքականություն է վարում երևի շնորհակալություն հայտնելու կամ ավելին պահանջելու, այլ արդյունքների մասին նորություններ չկան, կադրերը ձեր էկրաններին է, սա Բրբենքի քաղաքապետն է, որի հետ մենք հանդիպել են, բայց սա արդեն իսկ ողջունելի է, քանի որ գոնե թե ԱՄՆ-ի հայությունը համեմատ օրինակ Ռուսաստանի Դաշնության հայության, թեկուզ լոկալ, բայց քայլեր ձեռնարկում է խնդիրը
խնդրի լուծման ուղղությամբ։ Ակցիանին մասնակցել են նաև համաշխարհային հայ աստղերը, ամերիկահայ պրոդյուսեր Էրիկ Սրայիլյանը Facebook-ի շեջում տարածել է, ինչպես արդեն նշել ենք, միջազգային քրեական դատարանի նախին գլխավոր դատախազ, հիմնադիրի դատախազ Լուիս Մորենո Օկամպոյի փորձագիտական կարծիքը, որում Արցախում կատարվողը որակում էր որպես ցեղասպանություն։ Խնդրում եմ տարածել այս զեկույցը, պատկանում է միջազգային քրեական դատարանի նախին դատախազ Օկամպոյին, նա պնդում է, որ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շրջափակումը պետք է համարել ցեղասպանություն Արցախի Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերի դեմ։ Ադրբեջանի կառավարությունը նավթի և գազի լծակներ է օգտագործում տարածաշրջանից քրիստոնյա հայ բնակչությանը մաքրելու համար։ Կարդացեք և տարածեք զեկույցը, գրել էր Իսրայելյանը, և ահա նրա կոչին, ուրեմն ականջալուր լինելով, իրենց սոցիալական էջերում զեկույցը տարածել էին նաև Քիմ Քարդաշյանը և ռոքաստղ Սերժ Թանկյանը։ Միևնույն ժամանակ արդեն Երևանից մի խումբ ազատամարտիկներ երեք մի շարք կանհնազանդության ակցիաներից հետո երեկոյան որոշում կայացրին մեկնել Կորնիձորի հատված ուժով միջանցքը բացելու համար։ Խաչակիրներ, ջոկատի անդամները հասան Կորնիձոր, թեպետ կան խորտորով ոստիկանությունը բռնի ուժով Հանրապետության հրապարակից բերմաները ենթարկել այս հասարակական կազմակերպության 14 անդամներին, ովքեր կառավարությունից պահանջում էին բացել Լաչինի միջանցքը, հայտարարելով, թե հակառակ պարագայում իրենք ինքնուրույն կանեն դա, և ահա հասել են տեղ, կադրերը ձեր էկրաններին են, այս նախաձեռնության անդամներից մեկը պատմում է, որ իրենց չեն թողում անցնել առաջ, ինչևէ ջոկատը հասավ տեղ, ու ինչպես նշեցի, հանդիպեց ոստիկանական պատնեշին, նրանց թույլ չտվեցին շարունակել ճանապարհը։ Այստեղ իրավիճակը հանգիստ է, մի փոքր կհանգստանանք և կսկսենք բանակցել խաղապահների հետ, եթե արդյունք չտա, ստիպված կլինենք ուժով բացել ճանապարհը, բայց դա ամենածայրահեղ տարբերակն է, ասել է երթի առաջնորդ Սարգիս Պողոսյան։ Սա տեղի ունենում մի դեպքում, երբ մենք ունենք պետություն ու ազգային բանակ, սակայն նման իրադարձությունների զարգացումը խոսում է այն մասին, որ ոմանք կամ այդ պետության չեն հավատում կամ չեն կարծում, որ այս քայլը կարող է հիմք տալ ադրբեջանցիներին անցնել օրինակ, համարել, որ սա հարձակում է, անցնել հակահարձակման ու ստանալ այն, ինչ նրանք ուզում են արդեն տևական ժամանակ, այդ թվում նաև մեղրի հատվածում։ Ֆիդայական ժամանակներում ենք ապրում, թե պետականության օրերին ողջ մնալու արվեստահասարակական կազմակերպության ղեկավար Վովա Վարդանովի հետ եմ քննարկելու վարկյան նրանց, մնացեք մեր եթերում։ Լամինատե հատակների մեծ տեսականի և հսկայական ընտրություն իդեալ համակարգում։ Ձեռք բերեք 20 անուն լամինատե հատակներ 2700, 4700, 6700 դրամով մինչև օգոստոսի 20-ը։ Իդեալ համակարգ, դեպի կատարելություն։ To the be free, be free, be free, be free, be free, be free. You got to put an R to the be free, be free, be free, be free, be free, be you, be you, be you, be free. All to the be free, be free, be free, be free, be free. Be, you get free. All to the be free. Զարմացրու և գործիր հրաշքներ, անսահմանափակ ինտերնետ, անհնարինի սահմանները ջնջելու համար, Be Free Unlimited. Be, you got a free, all to the be free. Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gd.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gd.am, շահավետ է։ Հասկանում ենք, որ գտնվում ենք շատ բազմաշերտ ու բարդ իրավիճակում։ Իրավիճակը օրեցօր ավելի մտահոգիչ է դառնում, և եթե չլինեն ազդեցության այդ լծակները, ես խորապես կասկածում եմ, որ մտահոգությունների կոչերը որևէ բան են փոխելու։
ինչ կապ ունի դա որ պետության տարածքն է։ Եթե խոսում ենք մշակութային հուշարձանի մասին, այդ հուշարձանի պահպանությունը պետք է երաշխավորված լինի։ Մենք ունենք մեր օրակարգը եւ անկախ բոլոր խնդիրներից այդ օրակարգը պիտի առաջ տանենք։ Ողջ մնալու արվեստահասարակական կազմակերպության հիմնադիր ղեկավար Վարդանովն է տաղավարում։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք, կամ Վարդանով, հնարավոր է ուժով հիմա բացել Լաչինի միջանցքը։ Միանշանակ, այո։ Իհարկե հնարավոր է։ Եթե պատրաստվենք։ Եթե խելացենք, այնպես պատրաստվենք, որ ուրիշտեղ հարված հակառակորդը կարա, չէ՞, հակահարված անի ուրիշտեղ։ Ենթադրենք դու պատրաստվում ես, քո ուժերով հարձակվում ես, կարիդորը օգնում ես, որ միջազգային պայմանագիրը, ասենք, համ պայմանավորվածությունը, ասենք, կյանքի կոչես, թուրքը կարա չնայի դրան, որ դու ընդամենը Ռուսաստանին, իրականում Ալիևին, Պուտինին ու Փաշինյանին ես օգնում, որ իրանք չմա դուրս չգան, էլի, որ իրանք ստորագրությունը արհամարում է ինչ-որ պագրանիշնիկ ասքեր։ Հա, կարող է դրանը տենց չնայեն, կարող է հակահարված հասցնեն ուրիշ տեղերում։ Ուրիշտեղ հարվածին մենք պետք է պատրաստվենք, եթե ուժով պատրաստվում ենք վերցնենք Լաչինի, իսկ ավելի շուտ Բերձորի միջանցքը մեր տնօրինության տակ, կամ ազատագրենք տանք նորից ռուսների ՖՍԲ-ին։ Ձեր գնահատմամբ ուժային բալանսը երբ կարող է վերականգնվել, որ մենք նման քայլի կարողանանք գնալ եւ չկրենք անթույլատրելի կորուստը։ Ուժային բալանս հարցակողական գործողությունների համար թե ընդհանրապես։ Հարցակողական գոնե թե գործողությունների համար։ Այս ձևով երբեք, հաշվի առնելով, որ թե մեր տղամարդիկ, թե կանայք թամբալ են, մեր ծնելիության մակարդակը մինուսային բալանսի մեջ է, երկուսից ցածր է, երկու հոգին ունենում են մաքսիմում երկու երեխա, իսկ դա նշանակում է 1.8, 1.7, իսկ չփսակվածների տոկոսը հաշվի առնելով կարող է նույնիսկ 1.3, 1.4 լինի, կարճ ասած, մեր ազգաբնակչությունը պակ ասում է, թուրքերին աճում է, թուրքերի միջին տարիքը ինչքան հիշում եմ 32 տարեկան, մեր մոտ ինչքան է 106, չի կարա այդպես բանալ։ Ну չափազանց նա 106-ի։ Ինչու՞ ուզում եի հարց կամ կարող է շատ բանը ուղղակի հասկանան։ Չէ, մեր մոտ միջին տարիքը երևի այդպես մի 45-ից վերև է, դա ցավալի փաստ ասեմ, դա ծերվացման նշան է։ Դեմոգրաֆիան շատ մեծ դեր է խաղում ռազմական բալանսի մեջ։ Զենք զինամթերքը ոչ մի բան չարժե, եթե այդ զենքը, այդ զինամթերքը օգտագործողը չկա։ Եթե կա ու պարապած չի, հաշվի չկա, համարյա չկա։ Եթե պարապած է, բայց ասենք չկա համապատասխան գրագետ ռազմական ղեկավարություն, իր արդյունավետությունը էլի է պակասում։ Կարճ ասած, պիտի արդեն մեր գնդապետները, մայորները, չգիտեմ ինչերը, որտեղ ասես ուսման գնային։ 14 թվականին, երբ որ Քեսաբի դեպքերից հետո Սերժ Սարգսյանը ստորագրեց հրամանագիր, որ 60 կարծեմ հոգի սակրավորներ եւ բուժանձնակազմ գնան Սիրիա, երբ միակ մարդն է, որ ասուլիսի ժամանակ հայտարարեցի, որ շատ սխալ է անում, որ ուղարկում է 60 հոգի, պետք է ուղարկի 600-800, որտեղ ռազմական փորձը դա շատ թանկ հաճույք է։ Ես հիմա համոզված եմ Ուկրաինայում հսկայական քանակ տարբեր տեղերից մարդիկ, եթե չեն կռվում, գոնե կռվի դաշտում, այսինքն աշկերտ այսպես 4 արած ականջները լակատերի նման, նայում են ինչ հա կատարվում, փորձ են հավաքում, ձեռք են բերում։ Դե գոնե թե Սիրիայում այդ փորձը հավաքեցին, չէ՞, ռուսները այդ սիրական փորձը հավաքեցին։ Ռուսները հավաքեցին, իրանց ավիացիան ՎԿՍ-ը եւ Սպեցնազը հավաքեց փորձ, ուղղակի իրանք այդ փորձը չկարողացան կիրառեն, որովհետեւ մենակ Սպեցնազով հարց չես լուծում, նման ասենք գլոբալ հակամարտության մեջ։ Սպեցնազը դա սպեց օպերացիայի համար է, իսկ նման գլոբալ կոնֆլիկտ, որ իրանք սպեց օպերացիա են կոչել, դա ընդհանրապես բարը խաղա, որ ասենք պատերազմ բարը չօգտագործեն։ Իրանց մոտ դրա համար չստացվեց, եթե իրանք այդտեղ շիա, իրաքի շիա կամավորականների, Հեզբոլլահի նման ասենք հետևակ տանային, այնտեղ հարյուրներով, հազարներով լսնային, գոնե սպայական կազմը մշտապես այնտեղ դիտորդի դերում լիներ, բամ
հաստատ մի քիչ ուրիշ ձևի էր լինելու։ Հիմա մեր զինվորական մինիմում գոնե մի քիչ առօրյայից, բանա, զինվորական առօրյայից գոնե մի փոքր կդրվելու հնարավորություն ունեցող սպաները, արդեն մի քիչ հաստոտ աստղեր ուսադիրներին ունեցողները, մայոր և վերը, հսկայական քանակ պիտի ուղարկեինք էլ Բուրկինա Ֆասո, էլ Նիգեր, էլ Անգլիա, էլ Ամերիկա։ Դե որ չևեկաների մասին խոսում ենք, շատերը ասում են Հայաստանը իրավունք չունի չևեկաներ ունենալու, միջդեռ ազնիվ լինենք էլի եւ Սիրիայում եւ բազմաթիվ այլ եղել են թեժգոտիներ, որտեղ որ ազգությամբ հայեր կռվել են եւ պատերազմի ժամանակ ահագին կենսափորձով կարող էին օգտակար լինել Հայաստանին, բայց հայկական իշխանությունները անգամ այդ ճանապարհով չգնացին։ Հիշում եք վստահաբար, երբ Անի Գասպարյանի իր հայտարարության մեջ ի պատասխան Նիկոլ Փաշինյանի հայտարարեց, որ հայկական կողմը պատրաստվում էր այդ չևեկաների ձևաչափով որոշակի աջակցություն ստանալ հայազգիներից, որոնք կարող էին գալ Սիրիայից, եւ պետք էր որոշակի ընդհացակարգ այդ մարդկանց առաք քաղաքացիություն տալու եւ փոքենսապորտը արդեն բարդ գոտիներում կիրառելու, որովհետեւ մենք էստեղ խոսում էինք, որ մեր վրա հարձակվողները սիրացի վարձկաններ են, եւ մենք էլ Սիրիայում ունենք հայազգիներ, որոնք կռվել են այդ նույն վարձկանների դեմ եւ տրամաբանություն են հասկանում եւ փիլիսոփայությունը, եթե ճակատն կարող ենք ասել փիլիսոփայությունը եւ գործողությունների հաջորդականությունը, բայց Հայաստանի Հանրապետությունը, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 20-25-ին ազգային ժողովում հաստատեց կոնվենցիան, որը արգելում է պատերազմական գոտիներում չևեկաների, ուրեմն վարձկանների օգտագործում։ Դե գիտեք ինչ, վարձկաններին օգտագործելու օրենքը կամ այդ կոնվենցիան վերցնենք, իրեն շրջանցելու տարբեր եղանակներ կան։ Ընդունենք ու շրջանցենք։ Մենք համոզված ենք, որ չևեկա իր կլասիկ ձևով չի, բայց չևեկա չի, ռազմական գերատեսչությունում որոշ գործողություններ կատարող, ասենք Artfood կամ չեմ հիշում ինչ մեդ բանա ֆիրման, որոնք որ ռազմական խոհարարի գործառույթներ են իրաց վրա վերցրել։ Դրանք կռվի դաշտում սուխպայոկներ էին բերում հասցնում, խաղաղ պայմաններում զորամասերում ասենք սնունդ են հասցնում, իրանք էլ են օտսորս են արել ռազմական գործառույթներ, ռազմական խոհարարներ, ռազմական, հասկանում եք, նույն ձևով ասենք կարող է բազմաթիվ տարբեր ֆիրմաներ լինեն, որոնք որ ասենք կամ ճանապարհներ են սարքում, ասենք առաջնագծին մոտեցող գրունտավոր ճանապարհներ, բայց քաղաքացիական է, չի շարունակում մնալու, չևեկան էլ է քաղաքացիական մնում, հենց այդ չևեկան չի մտնում ասենք կոմբատանտների շարքեր, էլի ինքը ոնց որ ասած ներքին պայմանավորվածության կամ չպայմանավորված համաձայնության հաշվին են չևեկաներին հակամարտող կողմերը մոտենում որպես կոմբատանտներ, որպես երկրի ներկայացուցիչներ իրանց դեմ ասենք կռվող։ Ըհը։ Չևեկայի անդամը եթե ընկնում է հակառակորդի ձեռը, կորացային, վայ իրան, այո, բայց Ուկրաինայում այդպես չի, որովհետև կա չպայմանավորված ցենց համաձայնություն Ուկրաինայի եւ Ռուսաստանի մեջ, որովհետև թենկոմից կլասիկ չևեկաներ են կռվում, ալյա ասենք հարավային Աֆրիկա, երբ որ ասենք բացահայտ այդ չևեկայի բաները, դե նույնի ինչ որ տեղի ունեցավ Նիգերում, էլի խոշոր հաշվով, Նիգերում, Ցարում, Չադում, այո, դրանից առաջ Ռոդեզիայում ա եղել, որ հիմա Զիմբաբվե ա դարել, պեչի մորանալ, ասենք որ որոշ չևեկաներ կային Լատինական Ամերիկայում, որոնց անունը դրել էին Էսկադրոնի Սմերցի, այդ մահվան էսկադրոնները, դա բանա կլասիկ չևեկաներ էին, որոնք ասենք բոլշևիստական, ասենք կառավարության դեմ էին պայքարում փողով Ֆարաբունդո Մարտի եւ Սանդինոյի, այսինքն ընդդեմ Նիկարագուայում եւ կարծեմ Սալվադորում, փողով, այո, փողով, դա շատ նորմալ բան է։ Իմիջայլոց վարսկաններին, որ զինվորական հագուստ է տալի ու զինվորի կոչում է տալի Ամերիկան, ինչով է տարբերվում չևեկայից։ Չէ, բացարձակապես ոչ։ Չեմ ասում Blackwater, որ իմ անունը փոխեց, բան, Հայաստանին ենքամ հարմար չի բացահայտ կլասիկ չևեկան, որովհետև երկիրը շատ փոքր է եւ 200-300 հոգի մարզված իրար մարտի դաշտում հասկացող մարդիկ շատ արագ կարան ասենք քաղաքական լուրջ ձևափոխեն Հայաստանի հանրապետության համար։ Պայմանական շվեցարացիները կարող են փոփոխել, կամ պայմանական շվեդները կարող են, պայմանական չինացիները կարող են, որովհետև չևեկաների թվականակով Չինաստանը ամենաշատն է աշխարհում։ Հասարակությունը միանշանակ չի ընդունի այդ երկրների թվարկած, ասենք ձեր թվարկած երկրների չևեկաների ակտիվ գործողությունը ներքին քաղաքական, չի եղել դեպք, որ ներքին քաղաքականի մասով չի խոսքը, ինքը շվեցարիան
Շվեյ Շվեյցարիայից վարձում ես ինչ որ չվեկա, նախ շվեյցարական գվարդիան ինչ չվեկա է հետ։ Ինքը վտանգավորը Հայաստանում ներսի քաղաքական քարտեզը ձևափոխելու համար։ Ես նկատի ունեմ ռազմական հեղաշրջման տեսակետից է շատ վտանգավոր կլասիկ չվեկա Հայաստանում ունենալը։ Տարբեր ռազմական գերատեսչությունների, ռազմականացված գերատեսչությունների, ազգային անվտանգություն, ՄՎԴ, ռազմի նախարարություն, եթե իրենց որոշ մասերը, որոշ իրենց գործառույթները outsource անեն, այսօրվա անգլերեն բառը չգիտեմ, ասենք կոնկրետ թարգմանությունը, բայց իմաստը իրենց պարտականությունները ոնց որ արտապատվում են քաղաքացիականներին, դա ուրիշ է, բայց կլասիկ ՉՎԿ-ն, իր կլասիկ ՉՎԿ-ն էր հենց նույն Վագները, դա շատ վտանգավոր է։ Վագները կլասիկ ՉՎԿ-ն է, հա՞։ Այո, միանշանակ ուղղակի իր վճարողը շատ կոնկրետ, ասենք Ռուսաստանի այն կարմիր հրապարակի կողքը մի հատ մեծ ամրոց է կայնած, այդ Կրեմլա կոչվում, Կրեմլն է, ինքը շատ կլասիկ ՉՎԿ-ն է։ Զարմանալի բան ասեմ, որ ես չեմ զարմանա, որ պարզվի, որ հենց նույն ցարում այդ Գեյդար Ջամալյան մի հատ լավ բանա հակահայկար է, իր որդին ընդեվ որ սպանվեց, ինքը սպանվեց, չեմ զարմանա այդ հետաքննությունը, եթե իրական ասենք արդյունքները, ասենք գար արդյունքները եւ բացահայտեր, պարզվեր, որ երկու կողմից էլ ասենք Վագներն էր աշխատում, ну կամ Ալյա Վագներ, էլի ասենք կրեմլական Սլավյանսկի լեգիոն, որը Վագներ էր դարել, խոսքի օրինակ մի կողմից էր աշխատում, այն մյուս կողմից աշխատում էր խոսքի օրինակ բանա Ռեդուտը, էլի Ալյա Կրեմլ, էլի ես չեմ զարմանա, երկուսն էլ Կրեմլինն է, երկուսն ու երկու կողմին էլ իմիջայլոց Իսրայելը նման բաներ անում էր, Շրի Լանկայի բանա կառավարական ուժերին էր տանում իր մոտ մարզում, համ էլ բանա Վագրերին Տամիլ Իլամա, բայց դա ընդունված պրակտիկա է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է այդ մեթոդին, շատ նորմալ է, իրենք համ կենտրոնական Ասիայում աներգություն, արևելյան Ասիայում են դա օգտագործել, եւ Աֆրիկայում են օգտագործել, անգամ Եվրոպայում են օգտագործել, եթե չեմ սխալում, ուրեմն Յուգոսլավիայի, Հարավսլավիայի քանդման ժամանակ տարբեր միջոցներով տարբեր կողմերին աջակցել ու մասով Սիրիայում, ի վերջո հիշենք, թե Ամերիկայի Միացյալ Նահանգները քանի կողմեր հովանավորում տարբեր մեթոդներով։ Հիմա դառնանք կրկին մեզ, Պոմարտանով խոսում էր հայտնի կրկին նախին զինվորական ինժեկույցի մեջ խոսում էր, որ դեռևս 2020 թվականի հուլիս ամսին, հուլիս օգոստոս ամսին զեկուցվել է Հայաստանի իշխանություններին, որ բացառապես 8.5 միլիարդ դոլար ծախսելու դեպքում մենք կարողանանք կանխել պատերազմը, այսինքն երբ որ Ադրբեջանը հասկանա, որ ռազմական բալասը այնպես է հավասարվել, որ պատերազմը տևելով ոչ թե 44 օր, այլ 444 օր, ինչի ռեսուրսը հաստատ Ադրբեջանը չեր ունենա, արդյոք իրապես 8.5 միլիարդ գումար է պետք բերելու հասնելու նրա, որ մենք նստած լինենք սեղանի շուրջ Ադրբեջանի հետ տետատետ եւ ասենք ոչ։ Չէ, Արգելի Դավիթ, ախոր սենց մի բան կա, էլի Տալիբանի Սմետան ծախսի երևի մի 100 անգամ ավելի քիչ էր, քան Ամերիկայի։ Ինչ եղավ վերջում հասկացանք, չէ՞, ասենք Տալիբները հաղթանակ տոնեցին։ Կարող է ոչ մի ճակատամարտ չեն հաղթել, բայց ընդհանուր առմամբ ոնց որ Վիետնամը ոչ մի հաղթանակ մարտի դաշտում չի ունեցել, ասենք տակտիկական, բայց հաղթեց Ամերիկային եւ Ամերիկան դուրս եկավ։ Բյուջետը անհավասար էր, թե Վիետնամի ու Ամերիկայի, թե Տալիբանի ու բանի։ Կարանք հիշենք, ասենք Հեզբուլայի պատերազմը Իսրայելի դեմ, երբ որ Հեզբուլան գողացել էր սերժանտին եւ այդ սերժանտին փրկելու օպերացիա հրճակվեց, որը որ լայնածավալ ռազմական գործողություններ էր, պատերազմ։ Երբ որ 56 կարծեմ թե 65 իսրայելական մենակ տանկ ախոցվել, դա պատերազմը թե ռազմական գործողություն։ Իսրայելական տանկ։ Այո, մերկավան էր, ավելի շատ քան 6-րդ ժամանակ։ Մերկավան էր, 56 թե 65, չեմ հիշում հստակ, 56 կարծեմ, մենակ մերկավա այդքան խոցվելա Հեզբուլայի կողմից, արդյունքում ասենք գրեթե 2 ամիս տևած այդ ռազմական գործողությունները Իսրայելը հաղթեց, իր մի սերժանտին հետ վեգալեց եւ 1000 պաղեստինցի բաց թողեց այդ մեկի դիմաց, ով հաղթեց, երևի թե Իսրայելը չհաղթեց, չէ՞, 1000 հոգի մեկի դիմաց, այդքան տանկեր կորցրեց, մարդկային կորուստներ եղավ, պատվի հարցեր, մեկը 1000-ի դիմաց,
Հա, պատվի արծա, բայց իրականությունը այն էր, որ Հեզբոլան շատ թանկանոց գործեր արել, ինքը շատ հողային աշխատանքեր կատարել, մի քիչ բետոներ օգտագործել, այն ինչ որ մենք անում ենք գմբեթ երկուսով, շատ չնչին քանակ բետոն, լիքը հող, արդյունքում ասենք դու հնարավորություն ես ստանում $2000 ծախսելով, $2300 ծախսելով, ասենք 3 միլիոնանոց տանկի հետ հակամարտության մեջ մտնես, կամ ասենք հսկայական բանը ավիաշոուներին մասնակցած, պրիզեր վերցրած բայրակտարը քո համար վտանգավոր չի։ Իրական իրա փուչիկը տեղել կտրակի էլի, ասենք բայրակտարին։ Այդ կոմերցիոն պրոյեկտը, որ մեր օգնությամբ լավ ռեկլամ եղավ, մեր բարերի օգնությամբ, աման ամեն ինչը բայրակտարը խփեց, այնքան էլ կոմենտներ եմ ասենք ստացել, որ լասը։ Դրանք գովազդներ էին հայ-հայերենում պատերազմի ժամանակ, չէ՞, մեր մենք էլ տարածում էին TikTok-ներից տարբեր ուտեր։ Ոչ միայն պատերազմի ժամանակ, պատերազմից հետո էլ, երբ որ ես նկարագրում եմ, որ նստել եմ 2000-ը, ասենք, բան եմ, ռոլիկ եմ նայելու, այդ 2000 ռոլիկը պարզվում է, որ ընդամենը 70 հատ խոցում են ցույց տալի, տարբեր ռակուրսներից, տարբեր գույներով, ես հիմա իշ ֆոտոշոպերով բաներով, դա պարզ երևաց, որ դա հսկայական, ասենք, աշխատանք է տարվել, տարբեր բանը։ Ինքը տեղեկատվական զենքեր բայրակտարը ավելի շատ քան ռազմական զենքեր։ Հա, ինքը իր դերը խաղաց, կարծում եմ, որ այդ 30,000 կամավորներից հետո ալիքը արդեն հաստատ մտրակներով պիտի գար, ասենք, եթե պատերազմը երկար տևեր, արդեն մտրակներով, ավտոբուսներից իջնելով, լավագույն Վազգեն Սարգսյանի տրադիցիաներով, մարդկանց կռիչի տակից ոտից բռնելով, բանով պետք է համալրվել, որտեղ այդ բայրակտարան է սիրուն հեքիաթ, այնպես լապ են կերծրել, որ լավ մախ են, վախ են։ Վախ, վախ, որը անձնական զրույցների ժամանակ էլ տարբեր սպաներ ասում են, որ իրականում այդ վախի մտնոլորտեր, որը թույլ չէր տալիս տարբեր հատվածներում ճեղքումներ ապահովիչներից, ինչու եմ ես գաղտնի չեմ բացում Նիկոլ Փաշինյանն էին քանդատար դրա մասին խոսում, երբ խոսում է դիզերտիրների մասին, մարդկանց, ովքեր փախել են, դա հազարավոր մարդկանց մասին է խոսում, այս վախը մեր անպատրաստության այդ բայրակտարների հետևանքն էր, թե կար ինչ-որ խորքային խնդիր, որը մինչև այսօր բացահայտված չի։ Կարծում եմ մեր թամբալությունը ինչ-որտեղ թաքցնելու ձևերից մեկն էր, որ ինքը շատ հզոր է, ինքը բայրակտար ունի, երկու հատ էլ բեսպիլոտնիկ եմ տեսել, մեկն էլ Pepsi Cola-ն խմելուց է նկատել ու ինձ հետո պատմել է։ Այդ հեքիաթները ավելի շատ խոսում էին ընդրա մասին, որ մարդիկ խրամատ չէին փորում, մարդին քողի մեջ չէին թաղվում։ Հասարակ ձեզ մի բան ասեմ, առաջնագիծը մեր մոտ բավականին հզոր կահավորված էր, բավականին հզոր, մանավանդ դաշտային հատվածները, որտեղ պարզ-պարզ երևում էր, որ տանկային հարված պետք լինի, ոնց որ ես 20 թվականի փետրվարին եմ հայտարարել, ասենք, իմ հաղորդումներից մեկում, որ հակառակորդը հարվածելու անդեմ, որտեղ 16 թվականին հարվածել, դա լալալայքի ուղությունը հարավ և, ասենք, Թալիշի ուղություն, Մադաղիս, Մարդակերտ այդ ուղությունը։ Պարզ երևում էր, որ այդտեղով է խփելու, որտեղ աշխարհագրությունն է տենց թելադրում, բայց հենց այդտեղ շատ հզոր առաջնագիծ ունենք։ Առաջնագծում, երբ որ սենց տեղատարափը լցվում է գլխիդ, քանդվում են որոշ ինժեներական աշխատանքներ, զոհեր ունես, վիրավորներ ունես, բայց քանի որ կոմունիկացիաները, ասենք, զլացել են նորմալ կարգի բերեն, տեղ-տեղ թունելներ, տեղ-տեղ մեքենաների վերևից ծածկված ծածկող բանը թաքստոցներ, որ օդը նկատելուց մեքենան, որը ասենք փամփուշտա վերում կամ վիրավորին տանում է, մտնի այդ թաքստոցը, սպասի օդի վտանգ անցնի, նոր դուրս գա, շարունակի։ Тоест բնակավայրեր չկար ջրականի ուղղության վրա, որտեղ որ ասենք հնարավորություններ տալու, ասենք տներով թաքցնել, ասենք քո զինամթերքը, տներով թաքցնել բանը դիրքից իջեցող վիրավորին, ասենք իջեցնող մեքենան, այդ ամեն ինչը, քանի որ դու չէիր արել, առաջնագծում շատ լավ էր, ասենք հզոր էր, բայց պահեր առաջանում, որ պիտի նահանջեիր, դա ոչ մեկ չի կարա ասի, որ նահանջելը դա վախկոտությունա, չէ, դա որ անհնար է արդեն պահելը, ենթադրենք դիրքում 10 հոգի ես, մեկը զոհվելա, մեկը վիրավորվելա, սնունդը չի գալի, պադրոնը չի գալի, ու ինչ, դու պետք է հետ քաշվես, գոնե այդպես պադրոնին ասնես, ու երբ որ հետ ես քաշվում, գալիս ես, տենում ես քեզ ինչ են ասում երկրորդ գից, քո առաջնագիծը լավ կահավորված,
ու երկրորդից 20 կամ 50 կամ լավագույն դեպքում 60 սանտիմետր առու առու ընդրանից հետո դու այստեղ կպախկվես չէ ու այդ ինձ հետ նահանջը կամած կամած վերածվում էր ասենք փախուստի տեղտեղ նույնիսկ ստորաբանաժանում էր նույնը երկրորդ երրորդ գծերը նույնքեր կարողել է թանկարժեք հաճույք հա առհասարակ չեմ կարծում ոչ այն ինչ որ ես հիմա անում եմ կոպեկներ արժե կոպեկներ հիմա եթե մենք գործարարների համաձայն կոպեկներ էլի մենք իրականում ազնիվ պիտի լինենք էլի մեծ մասամբ մեր զինվորականությունը ես ինքս իմ ծառայությունից եմ հիշում պարզապես գալիս էր մի պահ երբ այդ տարուցան ֆիզոներից եւ այլներից հետո մեզ ուղղակի ասում էին նստեք նստեք ծառի տակ նստեք որովե այլտեղ նստեք գնացեք կազարմաներ մի բանով զբաղվեք ժամանակը մերցրեք որովհետև դե 2 տարի դեռ էստեղ եք հիմա եթե մենք ունեցել ենք 45 սպորտ քարադոկ չհելնեք ամանձիր չաստը ձեզ չնեկատի եթե մենք ունեցել ենք առնվազն 40,000-անոց զորախում զինվորականների շարքայինների մակարդակում եւս 5,000-անոց բայականի լավ 40,000 մարդը 3 գից նմանօրինակ չի կարողացել ձևավորել չեն ուզեցել անեն ժամանակ չեն ունեցել հավես չեն ունեցել մեկ ինչ որ մեկը մի բան պիտի ասեր չէ Հավես չեն ունեցը, չի բացառվում նաև բանը կոռուպցիոն իր բաները, ասենք, սաստավլայիչները, դա էլ չի բացառվում։ Ես ճիշտն ասած հիմա լսում եմ, որ քրեական գործերը այդում Արեգասարը հրամանա տվել իջա դատարկել, ասենք, Արզումանյանը, այս մի մայորը հրամանա տվել հետ քաշվել եւ այլն եւ այլն։ Դա գիտեք ինչ, ակրաս դա անհամապատասխան ապացուցելի փաստեր են, որ դա սխալ է։ Որտեւ ինքը մարտի դաշտում է կամ ինքը մարտի դաշտը ընդհանուր ավելի լավ պատկերացնելով քարտեզների սիտուացիոն կենտրոններում, ասենք, հրամանատարը թե բատալյոնի թե զորքերի, ինքը այդ այտենց է պատկերացրել։ Բայց առաջնա գծից հետո երկրորդ գծ չունենալը, այդ դրա հետաքննությունը չեն տենում որ արվի։ Չեն տենում, ասենք, որ այն մարդուն, որը ասենք խոչընդոտել է իր տարածքում երկրորդ գծ ձևավորել, իսկ նման դեպքեր կան եղել են ու կան որովհետև ինչ որ մեկի դաշտն է եղել որովհետև դաշտն է որովհետև այդտեղ մեղու են պահում իսկ դու ասենք ձմեռը չես կարա այդ գործ անես դու պետք է ամռանը անես իսկ երբ որ դու ամռանն ես անում մեղվաճանջերին մեղություն ես տալի այդ անգամ ասենք փետակը 30 կիլո մեղր չի տա հատը հասկանում եք այդ երբ որ բիզնեսը Սորենի դաշտը այո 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 Սորենի դաշտը կամ գիտես ինչ դու այստեղ որ ես խորն ես անում ես ամեն ինչը ու մի քիչ լայն ես անում գիտես քանի դուք խոտ ենք ստից քաղում դա այն բառերն է որ ես լսել եմ մարդկանցից ու եթե առաջներում ասենք իմ մոտ սպազմ էր տալի ասենք բորբոքվելուց լեզու սուռում էր որտեղ ուզում էի մեր քրֆեի բայց ազիվ էին զսպում ես հիմնականում զուսպ եմ հայանքների հարցում հիմա արդեն սովորել եմ մարդիկ էշ են մոնտեն ճիշտ էր մարդիկ էշ են բոլորը չէ իհարկե բայց էշեր շատ կան ես համոզված եմ որ դա դավաճանական միտում չի դա ուղղակի էշություն է որ խրամատ ավելնոր չեմ փորում իմիջայլոց ես ինքս լինելով հետախույս դիվերսանտ անցյալում ես հիմա նույն ասենք ոչիլ կերակրող խրամատ պահողը ոնց որ որտեղ արդեն տարիքս թույլ չի տալի որ ես կարնամ ասենք չգիտեմ ճիկուտով դանակ գցեմ բութ մատովել ասենք գյուլեն օթոմ կանգնացնեմ սպեցնաս չեմ կարանեմ կարճ ասած նա հեքիաթային է սպեցնաս բաները գցենք միան էլի ես ոչիլ կերակրող խրամատում նստող եմ ոնց որ եղել է ասենք Ղարաբաղում ու մարդուն ստիպել որ իր ինքը իր համար աղվես փոսանի դա մեծ ջանքեր էր պահանջում մարդուն ստիպել որ ինքը իր գլխի վերևը մի երկու հատ ճուղ կամ տախտակ դնի վրայից մի բան քցի ու հող տա որ գոնե անտեսանելի լինի իսկ եթե տեսանելի էլ ասենք լինի իր անցու դարձը արտիլերիայի հարվածի դեպքում այտենց միանշանակ լինի իր խոցումը Այնքան ծանր գործ է դա ամեն ինչ։ Ինչու՞ որն է դրած։ Ասենք մարդու կյանքի ու մահվան հետ կապված արդյունք։ Մարդը երբ որ գալիս է կռվի դաշտ, շատ հաճախ ինքը իր մեջ իրան պատկերացնում է, չգիտեմ, սպիտակ նժույգի վրա Սասունցի Դավիթ, որ ասենց մի ձեռը կարճ, մեկը երկար, թուրը ասենց ռազվառոտով պատրաստում է խփի Մսրամերիկի գլխին։
ու մենք կրվող տղեկ ենք, մեզ սազումա լապատկով բանան ենք, հա։ Հա, բայց իսկական կրվող տղեն հենց լապատկով առաջին հերթին, հետո նոր զենքով մեր մեջ ասացելի, ես էլ չեմ բացատրել նամակին ասացած։ Կարմիր շուկայում էլ, դրանից առաջ էլ քարվաճառում էլ, ես գումարտակի տղաներին միշտ այն գումարտակի, որը ղեկավարում էի, ես ասում էի, այսօրվա պատերազմի պայմանում իսկական տղեն, տեն որ տղայա, դա էնա, որ լավ խորը փոսա փորել, պահկվելա, իրան չեն խոցել ու երբ որ պետք է աղել գլուխը բարձրացրել կրակելա։ Այն մնացածը տղա չեն, ինքնասպանները։ Իսկ ինքնասպանը սեր չունի, ինքը ուզում է հրեշտակ դառնա։ Իսկ իսկական տղեն, որ ուզում է վերադառնա աշխարհի ամենասիրուն աղջիկը, այդ պսակվի, սիրուն երեխեք ունենա, այդ իսկական տղեն խորը փոսա անում, կողքն էլ մի հատ փոքրիկ փոսա անում, գրանատ առանձին լինի, մի հատ աղվեսա փոսա անում, որ կարնա արտիլերիայից ինքը պահկվի, երբ որ պետքն էլ պետք է լինում նաբլուդը ասում է եկան հելնում մի հատ բրիցելով կրակում, բան չի, ախեր խոսքը հաշված ժամերի, իսկ լավագույն դեպքում անգամ տասնյակ րոպեների մասին է գնում այդ փոսերը փորելու, տեսեք մենք պատերազմի ժամանակ մեր գրունտով ժամերի, մեր գրունտով ժամերի րոպեներ չի, ու տասնյակ րոպեների մասին էր խոսքը, ոչ թե հենց րոպեների, տասնյակ րոպեների, այսինքն կա լավագույն դեպքում, եթե համապատասխան լավ օրինակ բահ լինի ձեռքը, դու ամենայն հավանականությամբ գոնե թե 40-50 րոպեում կարողանաս ինչ-որ բան մոգոնել քեզ համար, բայց պատերազմի ժամանակ ես օրինակ անձամբ էի հետևում, որ շատ դեպքերում օրինակ չգիտեմ, առաջնակ գիծ կամ երկրորդ գիծ գնալիս մարդիկ շատ հաճախ անգամ տարական բաներ կային, որ չէին հասկանում, օրինակ սնունդ ընդունելիս միշտ հավաքված էին 30-40 հոգով մեր գումարտակում, մեր գումարտակում վստահ եմ չլինի, որտեղ ձեր գումարտակում կայիք դուք, իսկ մնացած գումարտակներում դուք չկայիք, հետեւապես այս տարական բաները ինչու եմ սա հիշատակում, որտեւ երբ որ ես օրինակ նստում էի հերու էի հաց ուտում, ինձ ասում էին, բամ, ոչ, չի sense, բոլորով հավաքվել ենք հաց ուտել, ասում էի, տղեր, մենք չենք եկել ռեստորանային համալիր միասին քեֆ անելու, մի բայրակտար է նույն կամ մի բանը, մի մարդու վրա չի ընկնի, որտեւ թանկ է, հետեապես բոլորիդ խնդրում եմ ծրվեք տարբեր հատվածներ միմյանցից 30-40 մետր հեռավորության վրա, որ ինքը այդ մի մարդուն կկպնի, այդ գարանտիան էլ չկա, իսկ մեծ մարդկային խնդիր, բայց սա բարդ է, որովհետև շատերը որ լսում էին, ասում էին մեզ դրա մասին ոչ մեկ չի ասել, ու պարզունակ բան է, տրամաբանական բան է իրականում, արդյոք մեզ հարցս ո՞րն է, արդյոք մեզ ուղղակի դրա մասին չէին ասել, ասելը քիչ է, պետք է կարողանաս դիպես պատերազմական իրավիճակում, կարմիր շուկա, շատ լավ տղաներ են, դուխները տեղը, կամավոր են եկել, բայց ասել եմ, ուրեմն Եժևիկայի մեջով, բանա Մոշի մեջով, ուրեմն Մոշը տան դիմաց էս փռվածա մի 20 մետր, դարոշկա արեք, որ եթե խրամատից հետ նահանջանեք, գա տան հետևի մասով, սենց ուղիղ գծով վազելով գաք, ու տան մեջ ասենք դարձնեք կրակակետ, շատ լավ տղեկ են, իրանց ցավը տան եմ, իմ մարտական եղբայրներն են, 40 մետր ներքև էին ասենք սետկեն կդրել, որտեղ ընդ Մոշը պրծնում էր, մարդուն հաճախ թվում է ինքը ավելի խելացի է, քան ասենք պատերազմի փորձը ունեցող մարդիկ, որոնք որ կարող է իրանման ինչ-որ ինստիտուտներում գեղարվեստի կամ պոլիտեխնիկ կամ ծրագրավորման չի սովորել, դրա համար իրանց թվում է իրանք ավելի լավ են հասկանում, այս մարդը մի քիչ հինա, չի ջոգում, իհարկե ես փրփրեցի, տղաները լավ նեղացել էին ինձանից, բայց առիթ չեղավ հետո նանջելու, բայց մեկը ես հետի կդրել տվեցի, այդ Մոշի մեջ դարոշկեն բացել տվի, ցելով բան այդ սետկեն կդրել տվեցի ու ուղիղ գծով սենց թաղավարթի այդ ուղիղ փողոցի երկրորդ շարքով ոնց որ ասած 1.5 կիլոմետրանոց պրախոդեի բացել, որ հետ նահանջի դեպքում այդ առաջի եւ երրորդ վաշտի կեսը հետ քաշվելուց կարողանան այդ տները զբաղացնել եւ հետ քաշվելը չվերածվի փախոստի, այլ նորմալ ասենք հակառակորդին մաշացնող գործողության վերածվի։ Բարոթով ինչպես միշտ հետաքրիր ձեզ այդ զրուցելը, թող նաեւ առաջին հերթին գուցե մեր հեռուստադիտողին կենցաղային է զրույցները թվան, բայց նրանք կյանքեր փրկող զրույցներ են։ Ես մի բան էլ եթե կարելի ավելացնեմ, էլի մեր կազմակերպությունը, այդ կմբետները, որ սարքում է, մենք կամավորների կարիք ունենք, կամավորների կարիք ունենք, որովհետև հեսա մի ամիս հետո անձրևներ կլինեն, իսկ կմբետները շատ է պետք շարել,
մենք հիմա ասենք այդ անիվների զապասը կարողացել ենք կուտակենք, բայց ամեն շաբաթ կիրակ, երբ որ կամավորներին տանում ենք, քիչ են իրանք, մենք մաքսիմում կարողանում ենք 2 բրիգադ տարբեր ուղությունների վրա դնենք, իսկ մեզ 5, 6, 10 բրիգադա պետք։ Եթե ցանկացողներ լինեն ու գոնե այս մեր զրույցի արդյունքում չէ, իհարկե դուք ինքներդ եք այդ ամեն ինչ առանց մեր խոսալու հասկանում, եթե կան մարդիկ, ովքեր որ ուզում են հողային աշխատանքները անելով Երևանը իրենց բնակարանը ապահովեն Ղափանի, Սիսիանի կամ ասենք Վարդենիսի կողմերը, այսինքն մի քիչ հեռատեսեն, խնդրեմ կապնվեք ոմայի հետ շաբաթ կիրակի այդ աշխատանքներին մասնակցելու համար։ Ես ուզամ բազմաթիվ մեր հեռուստադիտողներ, առավելապես երիտասարդներ, կարծում եմ, թե պետ բարձր տարիքի մեր հայրենակիցներ ևս կանջալուր կլինեն և կապ կհաստատեն Ռոմայի հետ այս աշխատանքներում նրանց աջակցելու համար։ Բարոյական ձեզ շնորհակալություն եմ հայտնում և մեր ժամանակ տրամադրելու համար և կատարված աշխատանքի համար։ Տաղավարում հյուրընկալեի Բարոյականին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Աշխարհին կարելի ասել ցույց են տվել, որ ոսկե բառը դա ուղակի բառերով կամ տնամերձ տարածք ունենալով չի։ Մարդիկ կանգնել են ու ասել են, որ մենք ենք տանտերը քոչվորների։ Ստեղծես, արարես տեղում քո հողի վրա, թող մի քիչ քիչ լի, բայց ոտի տակի հողը քոն մրնի էլի։ Կողքի ապրել են և հայ, և ադրբեջանցի, ինչ-որ մեկը թող ցույց տա կամ ասի, որ ինքը տեսել է, որ հաղթած հայը իրան սենց պահել է ինչ-որ մի անգամ։ Կամ մահ, կամ ազատություն։ Այս շրջանը այս գերեզմանի, հա այս դամբարանի ցանկապատն է։ Շատ հավանական է, որ նման իջևանատուն, որտեղ նաև պահում էին ձիերին, ունեցել ենք նաև մենք կարմիր բլուրում։ Հիմա մենք մտածում ենք, որ պեղումերը մյուս տարի մեզ հնարավոր կլինի ամբողջացնել, գլխավոր նպատակը ճիշտ կոնսերվացումն է և այնպես անել, որ ինքը հասանելի լինի նաև այցելուներին։ Մենք աշխատում ենք 12 ժամյա ռեժիմով։ Մինչ վերջին զարգացումներին անդրադառնալը, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին և դրա համար անհրաժեշտ է պարզապես հետևել մեզ, մեր ձայնը ավելի լսելի դարձնել, տրամադրելով 1 բարկյան, բաժանորդագրվելով և հավանելով առաջին YouTube-յան ալիքը, միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին, միասին պայքարենք ճշտամական կեղծ նարատիվների դեմ։Վերադառնում ենք տաղավար, ես հիշեցնեմ, որ միջազգային քրական դատարանի նախկին հիմնադիր գլխավոր դատախազն էր հրապարակել իր զեկույցը Արայիկ Հարությունյանի խնդրանքով, ինքը այնտեղ հստակորեն գործողությունները, որոնք իրականացնում է Ադրբեջանը, անվանել էր ցեղասպանություն, մինչդեռ հայկական կողմը դեռևս ուղղությամբ ակտիվ գործողությունների չի գնում, շատերը ասում են համբեր է, ամեն բան նորմալ է, դիվանագիտությունը երկար տևող է, դեռևս համբերում ենք, բարեկամներ։ Սրան զուգահեռ նաև նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը եզակի իրավունք հնարավորություն ունի դիմելու նաև դառնալու նաև միջազգային քրեական դատարանի անդամ, վավերացնելով Ռոմի ստատուտը, բայց այս ճանապարհով ևս Հայաստանը չի գնում, որովհետև բարեկամ Ռուսաստանը մեզ լավ չի հասկանա։ Այս ժամի համար այսքանը, ես շնորհակալություն եմ հայտնում վերջին շուրջ 2 ժամերի ընթացքում և առասարակորվա ընթացքում առաջինի ուղիղ եթերում հարցազրույցներին, մեկնաբանություններին հետևելու համար, շարունակում ենք հետևել կարևորագույն թեմաներին, փորձելով դրանք ձեզ համար մեկնաբանել և ներկայացնել հարցազրույցներ նրանց համատեքստում, տաղավարում աշխատեց Դավիթ Գրիգորյանը, կհանդիպենք վաղը ճիշտ նույն ժամին 20:00-ին, մնացեք հաղորդությամբ, առայժմ։